Անցաչափած 8-9 սրբազաններ հայտարարություն տարածեցին ընդդեմ Մայրաթոռի։ Բարև ձեզ, եթերում խորագիրն է, ես Գևորգ Մինտերյանս, Հովհաննես Իշխանյանը եւ Ավետիք Քերոփյանը կփորձենք ամփոփել անցաչափածվա կարևոր իրադարձությունները։ Բարև ձեզ, պարոնայք։ Ողջույն։ Բարի օր։ Ես կարծում եմ, որ անցաչափածվա ամենակարևոր իրադարձությունը այսպես ասենք սրբազանների, բայց ես ճիշտ ասած իմ Facebook-ին պատին գրել էի, որ լրբազանների ապստամբությունն է, որովհետև ուրեմն մի շարք եպիսկոպոսներ եւ արքեպիսկոպոսներ իրենց կարգված բաներով, կոչումներով կոչենք, այո, իրենք բան էին տարածել, որ ուրեմն Արշակ սրբազանին պետք է կարգալույց անել, դատաքննությունը ապացուցել է, որ, չգիտեմ, փորձաքննությունը ապացուցել է, որ տեսանյութում Արշակ սրբազանն է եւ ուրեմն դատապարտում են նաեւ վեհափառի պահվածքը ու այդպես ստորագրություն։ Իհարկե այդտեղ ոչ բոլորն էին ստորագրել, երկու ստորագրություն կար, որ ի տեղեր եւ անհայտ այդ մարդիկ են ստորագրել, թե ոչ, եւ մեկ կամ երկու էլ կար, որ ասում են, որ մենք չենք դեմ ենք դրան եւ կաթողիկոսի հրաժարական չենք պահանջում։ Ամեն դեպքում սա լուրջ ճեղքվածք է բանում մեր եկեղեցու պատմության մեջ, եկեղեցում կարելի ասել, որ ինչ-որ ճեղքվածք է առաջանում, բայց ուրեմն հույս ունենք, որ դա շարունակություն չի ունենա եւ փաշինյանական այս երկպառակությունը կավարտվի, էլի, ասենց ինչ-որ պատժիչ միջոցներ։ Ակնհայտ է, որ դրան հետևեց սահմանադրության կոպիտ խախտում հերթական անգամ, երբ 8 եպիսկոպոս, արքեպիսկոպոս հրավիրվեցին կառավարության շենք եւ այնտեղ տեղի ունեցավ հանդիպում, որի նպատակը, բացահայտ նպատակը արդեն վաղուց հայտարարված է կաթողիկոսին կհանգեցանել եւ փաստացի այս մարդիկ գնացել են մասնակցում են այդ գործողությանը, որը առաջնորդում է սրա վարչախմբի պարագլուխը։ Այսինքն Հայաստանը սարքում են թեոկրատական երկիր, որտեղ գործադիրի ղեկավարը փաստորեն կրոնա հոգևոր առաջնորդն է։ Հոգևոր առաջնորդությամբ զբաղվում։ Դե դրա հավակնությունը արդեն հայտարարվել է բացահայտ կերպով, նա առաջնորդում է կաթողիկոսի դեմ պայքարը, բայց պետք է հասկանանք, որ այստեղ խնդիրը անձերը չեն, ընդհանրապես։ Խնդիրը հierarchical սոբ եկեղեցին է, որպես մեր ինքնության հինավուրց կրող, որպես մեր ինքնության երկարամյա պահապան այն ժամանակներում, երբ որ մենք այլ պահապան չենք ունեցել, պետականություն չենք ունեցել, եւ դա արվում է իրականում ոչ միայն եւ ոչ այնքան իրենց այսպես ցանկությամբ, որքան արտաքին պահանջներով, դա էլ պետք է հասկանանք։ Եվ սա ուղղորդվում է, զուգորդվում է արտաքին պատվիրատուների կողմից տարատեսակ հայտարարություններով, գործողություններով, եւ դա չի թաքցվում։ Ընդ որում պետք է նորից, քանի որ անընդհատ նոր բաներ են տեղի ունենում, պետք է ժամանակ առ ժամանակ հետ գնալ ու պատմել, թե ոնց սկսվեց։ Իսկ սկսվեց, երբ որ կաթողիկոսը Գարեգին II-ը Շվեյցարիայի Բեռն քաղաքում հրավիրել էր եկեղեցական բան համաժողով նվիրված Արցախի այո պատմամշակութային ժառանգության պահպանմանը, որտեղ վերացնում են մեր եկեղեցիները մշակութային ժառանգությունը հայկական հետ քաղաքահասարակ եւ բնականաբար կաթողիկոսը բարձրաձայնում է արցախցիների վերադարձի իրավունքի մասին ու այս կոնտեքստում է տեղի ունենում այս ամեն ինչը պլյուս եթե օգոստոսի 8-ի Դեպ Հովհաննես ջան, հատկանշական է այն, որ կաթողիկոսը առնվազն 2 հայտարարություն է արել, որով կոչ է արել Նիկոլ Փաշինյանին հրաժարական տալ, դրանից հետո նման բան չի սկսել, իսկ Արցախից հետո սկսել է։ Այո, Արցախն է, այսինքն։ Այո։ Չմոռանանք նոր տարվա ուղերձը, որտեղ միշտ Արցախի ոգուն նվիրված ինչ-որ խոսքը կաթողիկոսը։ Դա գալիս է ապացուցելու իհարկե այն, որ այս արշավը ունի հստակ սկիզբ, Հովհաննեսը ճիշտ նշեց դրա մասին, եւ դա այն է, ինչը որ անժխտելի է, ասենք կան բազմաթիվ վկայություններ, տիեզերական արբանյակային լուսանկարներ եւ այլն, որը փաստվում ապացուցում է, որ Արցախում եւ հարակից շրջաններում տեղի ունենում մշակութային, պատմամշակութային ցեղասպանություն։ Սուրբ Համբարձման եկեղեցին ավերված է, զրոյացված, Տանձաթափի եկեղեցին,
բանի եկեղեցին, կանաչ ժամը, Շուշի բանը Ղազաչեցոցը, որը այո, նենգա այդ ամեն ինչը բանի դադիվանքի նենգափոխությունները։ Այստեղ մի քանի բանի եմ ես ուզում ուշադրություն դարձնենք, առաջինն այնը, որ այս հարցակման արդյունքում այնպես է ստացվում, որ ուրեմն տարբեր է սրբազանների մասին, ինչո պատմություններ են ջրերես գալիս, մարդիկ սկսում են պատմել, որ Միրզախանյանը, չգիտեմ, այս բանը, Գևորգ Սրբազանը, եսի ինչը կապված է եղել այս կնոջ հետ, չգիտեմ, ընտանիք ունի, եսի ինչ ունի եւ այլն։ Ու դրա արդյունքում սովորական մարդկանց մեջ առաջանում է հավատի ճգնաժամ դեպի ուրեմն եկեղեցին, մեծ հաշվով վարկաբեկվում է ընդհանրապես եկեղեցին, որտեվ երկու կողմը սկսում են իրար վրա հարձակվել եւ ընդհանրապես ուրեմն բանալնում։ Եվ երկրորդ հարցը կարեւոր է, ոչ թե եւ երկրորդ, այլ երկրորդ հարցը այն է, որ այս երեսպաշտությունը, երկերեսանիությունը ուղղակի զզվանք առաջացնում։ Նիկոլ Փաշինյանն այն մարդն է, որը ամբողջ կյանքում միշտ գրել է Կճոյանի, Բենթլիների, չգիտեմ, քրեական գործերի, չգիտեմ ինչերի մասին եւ այլն, եւ հիմա, երբ որ արդեն Կճոյանը եկել է իր հետ սեղանի շուրջը նստել, ինքը այսպես ձեռք է սեղմում, չգիտեմ, շփտում է երեսին կամ ինչան եւ այլն, դարձել է գործիք, բայց ամեն դեպքում այլևս էլ Կճոյանի թեման չկա, այդ բանի կոտայքի թեմի առաջնորդի թեման, որի որդին ուրեմն ԱԱԾ պետներ եւ քննչական կոմիտեի պետներ, չգիտեմ, ինչ հնարավոր պաշտոնոս զբաղեցեց, պետի տեղական պաշտոնակատար եւ այլն, ամեն ինչ։ Շուտով ասում են գալու է ներքին գործերի նախարար, դա ինքը չի տեսնում եւ այլն, սա երկերեսանություն է, այսինքն մարդը, որը ինչ որ դեպքում տեսնում է իր հակառակորդի թշնամու կամ չգիտեմ ինչի թերությունը, բայց իր կողքիններին չի ասում, որ սա ուղեք կամ սա չի անընդունելի է եւ այլն, դա նշանակում է, որ մարդը չունի սկզբունք եւ կարա ամեն ինչ անի։ Սա բացահայտ եւ նպատակ, չունի սկզբունք, սա բացահայտ եւ բացարձակ անբարոյականություն է, պետք է ասենք, այդ սկզբունքների բացարձակ բացակայությունը անբարոյականություն։ Ուրեմն մյուս անբարոյականությունը այն էր, որ Վրդանես Սրբազանը, որը Արցախի թեմի առաջնորդն է եւ ուրեմն գիտենք, որ կաթողիկոսը չի լուծարել Արցախի թեմը, ուրեմն Վրդանես Սրբազանը եւս մասնակցում էր այս հավաքին, մարդը, որը պատասխանատու է Արցախի համար, հանդիպել է մարդու հետ, որը ասում է, որ Արցախը երբեք հայկական չի եղել, որը, չգիտեմ, Ադրբեջանն է եւ այլն։ Արցախի կործանման համար իրականում չպետք է մոռանանք դրա մասին։ Մյուս կետն է, որ այս մարդիկ ասենք թե վեհափառից դժգոհ են, չգիտեմ, ճնշել են իրանց, ստորացրել են, չգիտեմ ինչ են արել, որ մենք չգիտենք, իրենք փակ համայնք են, իրենց մեջ իրենք գիտեն ինչ է եղել։ Փակ չասենք, ինքնավար համայնք են, բայց դուք ունեք եղբայրներ, որոնք հիմա նստած են, չէ՞։ Բա հարցնեիք Նիկոլ Փաշինյանին, ասեք, բա Բագրատ Սրբազանին, Միքայել Սրբազանին, Մկրտիչ Սրբազանին, հա, երբեք ազատ արձակելու կամ իրանց ինչ եք պահում բանտում, ինչի հնարավոր չի կալանքը փոխել ինչով բանի, բա հարցնեք, ձեր եղբայրները չեն, դուք բանեք, չէ՞, իրար դիմելուց ասում են ի եղբայր Քրիստոս, չէ՞, բա այդ չկա տեղ Քրիստոսը, թե եղբայրը չկա, թե կարող է դուք քույր եք, իրանք եղբայրներ են կամ ոնց հասկանանք դա, էլի։ Օրինակ դա ես կարծում սրբապղծություն, ճիշտն ասած։ Դա ընդհանրապես ասած ներքին ճգնաժամի բացահայտ հատկանիշներն են եւ այո, հարցեր կան, թե ինչպես Վրդանես Սրբազանը գնում սեղմում են մարդու ձեռք եւ կադրից երևում է, որ ոմանք նաեւ խոնարհվում են, հա, գնում սեղմում են մարդու ձեռք, որը պատասխանատու է եւ մեղավոր է Արցախի հանձնման։ Եվ չի թաքցնում։ Իմ դիտարկումը այս հարցում այս ձևի է։ Բնականաբար Նիկոլ Փաշինյանը գիտենք ինչ ձև է խաղում, են Արմեն Սարգսյանից հիշում ենք այն։ Ցայր ասում են Նինաստայաշի են, որ Հայաստանի քաղաքացիություն ունի, քաղաքացիա, հետո եկավ վարչապետ դարավ, այսինքն եթե ենթարկում ես իրան, պրոբլեմ չունես։ Հիմա այս պարագայում իմ դիտարկումը հետեւյալն է. մենք այնքան ուժեղ չենք։ Իդեպ մի հատ բան ասում էլի։ Ու այդտեղ ստացվում է, որ Արշակ Սրբազանը ամենատղան է։ Այդ բանի մեջ։ Դա
Եպիսկոպոսից արքեպիսկոպոսից վարդապետից առնվազն չի կարելի սպասել տղայություն, հա, բայց սկզբունքայնություն Ով է ասում, ավետիք ջան, ինչի։ Հալածյալություն կարելի է։ Տղայություն հետ ինչ, ես չեմ ասում հայաթի մակարդակ ինչ, բայց սկզբունքայնություն հետ չքաշվել, այո, ինչ որ արժեքներ պաշտպանել, ինչ որ չհանձնվել։ Դա այն խոնարհությունն է, որը վեհ խոնարհությունն է եւ այդ է պետք սпасել, հա։ Եվ այդ քո ասած տղայությունը իրականում հենց այդ վեհ խոնարհությունն է, որը մարդուն առանձնացնում եւ բարձրացնում է մնացած այս կենցաղային, այսպես քյալությունից, համացակությունից, տղայությունից, հա, ինչքան էլ որ ասենք տարօրինակ կարող է հնչի ես տղամարդ եմ, բայց տղայություն չեմ պաշտպանում, բայց այո, այդ վեհ խոնարհությունն է, որ առանձնացնում է եւ բարձրացնում է։ Դա է պետք սпасել եւ այստեղ այո, կարող եմ ես ասել, որ այդ վեհ խոնարհությունը Աշոտ Սրբազանի դեպքում այն ինչ որ մենք ասում ենք սկզբունքայնություն, անկոտրումություն, կասած տղայությունը անկոտրումն է, հա։ Ինքը անկոտրում գտնվեց, չկոտրվեց սպառնալիքների, կամպրոմատների, շանտաժի, չգիտեմ, այդ ամենը չի տակ եւ հավատարիմ մնաց իր, չգիտեմ ինչին, բայց հավատարիմ մնաց, չկոտրվեց։ Ես ճիշտ ասած մի հատ պատմություն եմ ուզում պատմեմ վեհապարի վերաբերյալ, որտեվ իր մասին այդ բացականը, չգիտեմ ինչը շատ այսպես ուռճացված բան կա, էլի մեր լրատվական դաշտում, սոցիալական ցանցերում եւ այլն, ես իրեն մի քանի անգամ եմ տեսել կյանքում, ձեռքը համբուրել եմ ու մի անգամ եղել է դեպք 15 թվականի օգոստոսին, երբ ինձ զանգեցին, ասացին, որ վեհապարը քո գիրքն է կարդացել, ուզում է քեզ հետ հանդիպի։ Ես առաջին անգամ սրա մասին պատմում, չեմ պատմել երբեք, բայց ուրեմն 15 այդ երկրորդ գիրքս էր լույս տեսել, չէ 16 թվականի օգոստոսի ներողություն եմ խնդրում։ Բանի Բանտերյանի անհայտ նախաձեռնությունը հայ որբերի հուշերը, որտեղ այդ գիրքը ուրեմն որբերի հիշողություններ են, որոնք պատմում են ցեղասպանությունը ոնց են տեսել, ինչ են տեսել եւ այլն։ Ու այդ գիրքը իրական դա ցնցող գիրք է, որովհետև այսպես շատ չխորանամ էլի դրա մեջ, հետո մի օր առիթ կլինի, դա իրական շատ լուրջ բան է։ Իմ երևի կյանքի ամենամեծ բանն է, որ ես բախտս բերել եմ, գտել եմ։ Եվ գնաց այդ հանդիպմանը, նախ այդպիսի բան երբեք չի եղել, ինչ մեկը ասի, որ մի հատ էլ այդ առաջին գրքով էր եղել, որ Գրիգոր Պլծյանը ուզում էր ինձ հետ հանդիպի։ Ես գնացի այդ հանդիպմանը, գնացի ջինսով, ամառվա շոկ էր, ջինսի եկել, սպիտակ վերնաշապիկ, հետո կռիվ եղավ, բայց ջինսով չի կարելի մտնել վեհապարի մոտ եւ այլն, ասացի, թե կուզում հետ կգնամ, դուք եք ինձ կանչել, հա, բա լավ, մտի, բայց ինքը քեզ սպասում է, բայց բան նկարվել չի կարելի։ Ու դրա համար ես այդ նկար չունեմ, էլի։ Ես այդ հանդիպումը տևեց երևի մի ժամ, մի քիչ ավել գուցե, ինքը ինձ տվեց այնպիսի հարցեր, որ ոչ մի գրականագետ ինձ չի տվել, ոչ մի գրականագետ։ Ու ամենածանր հարցը, որ ինձ տվեց, ամենապրակտիկ հարցը, ասես կա ուղիղ ապացույց, որ սա արել է Տերյանը։ Ամենապրակտիկ հարցը, որը մի ասենք 20 դոկտոր պրոֆեսոր կարդացել է գիրքս, ասել են, սենց չի կարելի գրել, այնպես չի կարելի անել, կռիվներ են եղել, ես իմ չեղբան, բայց այդ պրակտիկ հարցը ինձ ոչ ոք չի տվել։ Ես ասացի, որ չէ, չկա, որ իմ ենթադրությունն է, դա այս պատճառներով։ Հետո ասաց, որ իսկ դուք ինչ եք ակնկալում, ինչ կարող ենք անել ձեզ համար, մա բառացի չեմ հիշում էլ։ Ես ասացի, որ ձեր օրհնությունը, ինքը զարմացավ, ասենց դեմքին գրվեց էլի, որ բան ասեց, կրկնեց հարց, ասեց մենք տպարան ունենք, չգիտեմ բան ունենք եւ այլն բան, ասեցի էլի ոչինչ բան էլի, ձեր օրհնությունը ոչ մի, ու ինքը էլ երկրորդ անգամ զարմացավ, ես հասկացա, որ բոլոր մարդիկ ինձ առաջ ինչու բան են ուզում, նյութականական փող են ուզել, չգիտեմ, տպարան են ուզել, ես ինչ են ուզել եւ այլն։ Ես յան ասացի, որ մի հատ բան կա, որ Տերյանը եկել դիմա տվել Էջմիածին, ուզեցել է ռուսաց լեզու գրականություն դասավանդի ճեմարանում,
բայց մերժել են իրեն, ասի կարող է մի օր դրա հետևից գալ, բան ինքը ժպտաց բան։ Ու ես շատ տպավորված այդ հանդիպումից, որովհետև եւ այդ ուշադրությունը եւ այդ բանը, որ գիրքը կարժե որում է եւ որովհետև մեկը չի ասել, որ ասենք Գևորգ ջան, ասենք այդ գիրքը որ գրել ես ինչ եղավ կամ շնորհակալություն որ այդ աշխատանքը արել ես գիշերը չես քնել չգիտեմ չէ իսկ դա ասենք շատ sense ոգևորիչ բաներ էլի որ վեհապարենց կանչում հանդիպման այդ գրքի մասին ու այդպես շատ կոնկրետ հարցեր է տալիս էլի որովհետև ես ճիշտ ասած կասկածում եմ որ լիքը մարդ չի կարդում էլի ընդհանրապես գիրք չի կարդում նույնիսկ գրականագետներ նույնիսկ ես մի անգամ եմ հանդիպել 2018 թվականին երբ Պաշտպանական գերատեսչության, այսպես Բարսասյան պաշտոնյաներին հանձնում էին առաջին լանջախաչերը, որ հիմա համատարած բաժանում են զինվորներին, նշանակ խաչը որպես զինվորական խաչ, լանջախաչ կա, այդ մի անգամն է եղել, բայց առանձնապես տպավորություն չունեմ ճիշտ ասած։ Չէ, ես չէ, շփման տպավորություն չունեմ։ Ամեն դեպքում պարզա որ շատ մեծ ցնցումներ լինում են եւ դեռ լինելու են ուղղակի ինձ համար շատ կարեւոր բան է նա որ մենք այդ որ մեզ անդադ ստիպում են որ մենք մեր մարդկային դեմքը կորցնենք մենք նմանվենք այդ ցեխ Նիկոլին ցեխ են շպրտում մենք էլ իրենց վրա ցեխ շպրտենք եւ այլն դրանից պետքա վեր կանգնել ընդ որում դա անում են ոչ միայն նիկոլականները այլ նաեւ անդիմադիր որոշ ուժեր որտեվ երևի թե կուտուտում են նույն մակարդակի են չգիտեմ տարբեր բաներ կան բայց ես կարծում եմ որ պետքա ամեն ինչ անել որ այդ մարդկային բանը մենք չկորցնենք երկրորդը ինձ թվում է որ այստեղ շատ կարեւոր բան է որ մենք ուղղակի չմեռնենք որտեվ եթե չմեռնենք, մենք սրանց դուրս են գալու ավելի ուժեղ, ավելի պինդ, ավելի փորձված եւ այն հաջորդ բաներին, որ գալու են էլ այդ նորից այդ Նիկոլներ, չգիտեմ ինչեր սկսել են աճել եւ այլն բան, դրա դեմը կանգնելը լինելու է շատ ավելի հեշտ, շատ ավելի լուրջ։ Ուղղակի պետքա այս փուլում չմեռնել։ Մի բան էլ ասեմ հետաքրքիր է, Նիկոլին հիմնական այդ վարկաբեկման ուղին կուսակրոնության ուխտը խախտելու մեջ է, չէ՞, բայց նայեք մի ուրիշ երեսպաշտություն հետաքրքիր։ Այս կուսակրոնության ուխտը խախտելը ներել է, եթե կան, ներել է Վազգեն առաջին վեհապարը։ Ասենք եթե եկել են բան են արել խոստովանել են, հա ներել է այդ մարդը, այսինքն իրանց կանոններով եկեղեցու ինքը վեհապարն է կանի։ Բայց սրանք փողոցի անուն դրեցին Վազգեն առաջինի անունով, Կասյանը վերափոխեցին, չէ՞։ Հիմա փաստորեն են, եթե դուք խնդրեմ ունեք այդ կուսակրոնության ուխտի հետ, բա էլ ինչի եք Վազգեն առաջինի այդ ներումը չեք ընդունում այդ ներումը, հա։ Տեսել այդ մյուս երեսպաշտությունը սրանց մյուս կողմից այն ինչ որ անում է դրան զարմանալ պետք չէ։ Նայեք, եթե եկեղեցականները որևէ ինչ որ խոստովանություն են անում վեհապարին, վեհապարն էլ որպես վեհմարդ հիմնականում ներում է, կարգալույցության չի գնում եւ այլ, եւ այդ խոսակցություն վերջանում։ Հիմա այս Նիկոլ Փաշինյանի արածը երկրորդ անգամ մեղքի մեջ գցելն է այս եկեղեցականներին։ Ու այս իմաստով ես կարծում եմ որ այս sense որ այս մարդիկ sense շուռ եկան դարձան պատճառը ես մեր մեջ եմ գտնում որ մենք այնքան ուժեղ չենք եւ չենք ստեղծել մի համակարգ որտեղ մեր եկեղեցականները sense ընտրության առաջ կանգնելու իրավիճակում չլինեն։ Դժվար է դրան հակադարձ։ Այդտեղ ես մի կարևոր բան ասեմ Հովանես ջան։ Մենք ունենք մի հատ մեծամտություն, որը ու այդ մեծամտությունը մեզ սպանում է։ Մենք ունենք բան, որ Արցախը միշտ եղել է հայկական, միշտ այդտեղ հայեր են ապրել, ոնց կարա եսիմ ինչա։ 1700 տարի եկեղեցին կա, մոնղոլներ, եսիմ ինչեր եւ այլն եկեղեցին, ոնց կա Նիկոլովը, ոնց կարա։ Հեսա մեծամտությունն է։ Այս մեծամտությունն է, որ վերջին 300 տարում դա նոր բան չի։ Դա նես չի որ 5 տարի է, 7 տարի է Նիկոլի հետ է եկել, Սերժի հետ է եկել, դա 300 տարի մեզ հետապնդում է, որ մենք մտածում ենք, որ մենք քանի որ
բարձր մշակույթ ենք ստեղծել, մենք ունենք ինչ որ ճանաչվող նարեկացի ունենք, չգիտեմ ինչ ունենք եւ այլն, նարեկացին չի կարա թուրքին պարտվի, նարեկացին չի կարա ինչին պարտվի։ Հիմա բայց այդ ավելի լավ է, մենք մեր մասին ավելի վատ մտածենք, քան մենք իրականում կանք։ Ավելի քիչ ռեսուրս հաշվարկենք, ավելի, չգիտեմ, ուժգին լծվենք կրթվելու, չգիտեմ, ուժեղանալու ես ինչ որ գործերի, քան թե մեծամտանանք եւ ոնց որ այս 300 տարի է եղել, մենք կորցնում ենք մեր կենսական տարածքն, այսինքն 300 տարի հայ ժողովրդի արիալը եղել է լրիվ այլ, թվականակը եղել է լրիվ այլ եւ այլն, որը պիտի ասենք մենք այսօր ունենայինք մի ասենք չգիտեմ 150,000 քառակուսի կիլոմետր տարածքով սփռված լինեինք եւ ունենայինք ասենք չգիտեմ 20 միլիոն բնակչություն կամ 30 միլիոն բնակչություն, բայց մենք հիմա ունենք հակառակը ու դա պետք է շատ լուրջ հասկանալ, դա այդ առաջին դրա պատճառը այդ մեծամտությունը։ Ընդ որում այդ մեծամտությունը ինքը բերում է վտանգավոր ալարկոտության։ Երբ որ դու ասում ես Արցախը երբեք չի հայաթափվել, Արցախցու ոգին այնքան անպայման կմնա, դու բնականաբար անգործության ես մատնում, դե մեկը ոգին կա 1700 տարվա եկեղեցի ոչ մեկ չի։ Դե եկեք ոչի բան չանենք, մեկը տենց լինելու։ Այս Նիկոլը աշխատում է, իսկ եթե ճշտամիտ դրել է նպատակ եւ դրա տակ դրել ռեսուրսներ, դրա տակ պետք է դնել, դրա դեմ կարելի է պայքարել միայն ունենալով հակառակ նպատակը եւ դնելով ավելի մեծ ռեսուրսներ։ Ավետիք ջան, դա նաեւ ընդհանուր բանի խնդիր է, էլի։ Օրինակ ասենք Էջմիածնի PR-ով ով է զբաղվել։ Ինչ որ հոգեվորականներ են զբաղվել։ Ոչ մեկ հետամուտ չի եղել, ասենք թերթում ինչ բան է գրվում, պետք է դատի տալ, պետք է հերքում պահանջել, պետք է պատասխան պահանջել եւ այլն։ Դա դատի չստալիս ստացվում է ճիշտ է, չէ՞։ Եսի ինչ հա, դու պիտի դա իրական ծանր աշխատանք է, հետևել լրահոսին, տեղեկատվության, ասել որ դե հիմա ու դա բերում է նրան, որ եկեղեցին պարտվում է աղանդներին, բերում է նրան, որ չգիտեմ ինչ ալում եւ այլն, որը օրինակ ասենք, եթե ինձ ինչ-որ մեկը ասի թե հայ եկեղեցու մեղքը հայ ժողովրդի առաջ որն է, ես ասենք կոնկրետ փաստեր կբերեմ, որտեվ կա այդպիսի բան։ Օրինակ ասենք Շահ-Աբասի բռնագաղթին պետք է դիմադրել եւ չէր կարելի թույլ տալ, որ ու դա պետք է եկեղեցին աներ, Էջմիածինը պետք է աներ։ Բայց կաթողիկոսը, քանի որ իրան թույլ տրվեց, որ այդ վանքապատկան հողերը պահի, այդ մասը չդատարկվեց, դրա համար աշտարակում բանում եւ այլն միշտ այնց հին բաներ կան, չէ, նկուղներ կան, կարասներ կան եւ այլն, որոնք ու Հայաստանի ոչ մի մասում էլ չկան այդ 200 տարվա կարասներ, չգիտեմ ինչեր եւ այլն, դա ինչի հետևանք է, որտեվ գաղթացրին, իսկ ինչու գաղթացին, որտեվ Պարսից շահը եկավ ասեց սա պիտի լինի, ասին դե ինչ եք ուզում, ասին ուզում ենք եկեղեցին քանդես, տանես այնտեղ հավաքես, ասեց հա կքանդեմ, կտանեմ այնտեղ կհավաքեմ։ Ապստամբություն չբարձացավ, ապստամբություն չեղավ, բայց դա պիտի գնար ապստամբության։ Հիմա բայց Էջմիածինը մեր ազգի աշխարհերեսին եզակի բան է, որ 1700 տարի գահը փոխանցվել է։ Դա մեր եզակի հարստությունն է։ Մենք ուրիշ այդպիսի բան չունենք։ Ոչ թե մենք չունենք, այլ ոչ ոք չունի։ 1700 տարվա իշխանություն, որը փոխանցվում է, աշխարհերեսին ոչ ոք չունի։ Նույնիսկ Հռոմի պապը չունի։ Հիմա եկել են դրա դեմ, ուզում են դա գցեն։ Մենք էլ պետք է հասկանանք թե ինչի են դա ու այդպես բա հիմա կճանը լավն է, հիմա Անուշավան Սրբազանը էլ չգիտեմ ինչ է, էլ եսիմ ինչ է եւ այլն։ Հիմա դա պետք է դրա դեմը շատ իհարկե եկեղեցու բարեփոխման հարցը կա։ Իհարկե այդ սկզբունքները պետք է պահել եւ բայց դա 385 եկեղեցի հանձնած մարդը չի այո։ Ուրեմն այս շաբաթվա մյուս կարևոր թեման օդի աղտոտվածությունն է, որը ուրեմն սարքերը ցույց են տալիս, որ աննախադեպ չափերի է հասնում, դա բերում է հիվանդությունների, նույնիսկ իշխանություններն են սկսել դրա մասին խոսել, հոգևոր առողջությունից ֆիզիկական առողջության հասնել, որ Ավինյանը ասում է, որ չգիտեմ ինչ, մենք մեղավոր չենք, մենք Արգիշտինա մեղավոր, այո,
Երևանը փոսի մեջ է գտնվում, ինչ ապուշություն ասես չեն ասում։ Ուրեմն մարդ, որ իր ձեռքով տվել է 1000 շինթույլտվություն, ենթադրելի է, որ ինչ որ նյութական շահի դիմաց։ Մարդը, որ իր ձեռքով հրաման է ստորագրել Երևանի կենտրոնում բոլոր սաղարթախի ծառերը։ Այո, ու շարունակում են ծառերը կտրել։ Ոչ մի բանի առաջ չի կանգնում, ասենք ինչ լինի, չլինի։ Ես վերջերս ինձ թվում էր, որ երևի մի քիչ բան է եղել, էլի գլուխը մտել է, որ ասենք չի կարելի ծառ կտրել կամ չանել, որտեղ մի այդ Թումանյանի բանից հետո մի քիչ ոնց որ դարձել, բայց նորից կացինը վերցրել են, նորից բանի Այրարատ կինոթատրոնի հիմա Ռասիա կոչվող նորից Ռասիա չէ՞ սարքե, նորից կտրում են, նորից ինչ է։ Ասենք ոնց կարա մարդը, որ ասենք հասկանալի է, ունես ինչ որ փողի աղբյուր է, ծառը դու ես ներմուծում, հերետա ներմուծում, չգիտեմ ով է ներմուծում, դու ինչ որ շահ ունես այդտեղ, դա ակնհայտ է։ Լավ, ասենք այդ շահը տնես մտածի, որ այդ ծառը փայփայելուց այդ շահը ստանաս։ Ասենք թե մի հնարավոր չէ, ասենք էլի այդ շահը ստանալ, բայց մենք դրա մասին խոսել ենք, իրականում այդ շահի մասին մտածել ավելորդ է, քանի որ Երևանին եւ Երևանցուն հայտարարված է պատերազմ, այսօր քաղաքային իշխանությունների կողմից եւ այդ պատերազմը անթակույց ընթանում է։ Անթակույց։ Քո ասած այդ բազմաթիվ բազմահազար հակված չեմ։ Շինարարական թույլտվությունները եւ այլն զենք վերցնենք եւ կռվենք Երևանի իշխանությունների դեմ, պայթացնենք ճանապարհը։ Չեմ ասում զենք վերցնենք, բայց դրա դեմ պետք է պայքարել։ Դրա դեմ պետք է ակնհայտ է, որ քաղաքային իշխանությունները եթե պատերազմը ավետիք, եթե պատերազմը հայտարարված, նշանակում է դու պիտի պատերազմական միջոցներով իր ձևը ունի։ Այս պատերազմը զենքով եւ թրով չի, հա, կացինով եւ բենզապիլայով, այո, կացինով եւ բենզապիլայով պետք է դրա դեմ պայքարել։ Ես ուրեմն Ավինյանն ինչ-որ բաներ ասեց, որ սա ենք անելու, աննախադեպ կանաչապատում ա եղել վերջին տարիների ընթացքում։ Ասենք ոնց կարա մարդու երեսը բռնի այդ կարգի սուտ ասի։ Իբր ինչ որ թղթի վրա անտառներ կան, եսի ինչ կան եւ այլն։ Մանկապարտեզի դպրոցները, որ կանաչով ներկում են, երևի կանաչապատեր են։ Հա, ինչ որ բաներ կան, ԿՊԱ-կաններ կան, որոնք այնպես ինչ որ գրում են, որ աննախադեպ քարապատում է տեղում։ 7 անտառ են տնկե, եսի ինչ են ասում, հասցեն տվեք գնանք նկարենք, դե գտեք ասում են դուք։ Քեզ կարող եմ ասել որտեղ են մի քանի 100 ծառ տնկել, կարող եմ ասել որտեղ են մի քանի 100 ծառ տնկել։ Հա, օրինակ այդ բանի կուկուռուզնիկի այդ ներքևը, բանի Հրանտ Մաթևոսյանի թանգարանի կողքը, որ չորացել է արդեն։ Ուրեմն ծառ են տնկել քաղաքային այգիներ են հիմնել, օրինակ Նորքի Զանգվածի եկեղեցու կողքը չորացել արդեն։ Չորանալուց բացի այնտեղ այնքան քարապատում են արել, որ դա դարել է բանի կենտրոն, այսպես քաղաքային ջերմության կենտրոն, արևը տակասում այդքան քարը, ջերմանում է եւ այն տուաների բանը ինչ է, հիշատակի այգի կա, որտեղ Անդրանիկի արցանիկը, այո։ Բայց դրա հետ միասին, ասեք այդ նույն բլրի վրա մեծամասշտաբ շինարարություն ընթանում, հազարավոր բնակարաններ են, տասնյակ շենքեր են այդտեղ կառուցում, բնական է որ այդ ամեն ինչին, ասենք, ոչ մի բան չի հերեկելու, ոչ մի տնկած մատնաչափ ծառ ու ծաղիկ չի հերեկելու։ Բայց սրա հետ միասին, ասենք, կա նաև բացարձակ անտարբերություն աղտոտման աղբյուրների նկատմամբ, որոնք են այդ շինարարությունը արդեն ասեցինք, քաղաքային երթևեկությունը, որը տոտալ կոլապսի է ենթարկում ժամանակ առ ժամանակ, եւ պատճառներին անդրադառնալու փոխարեն հետևանքներին են ուզում վերացնել։ Հիմա Երևան քաղաքում չկա մի խաչմերուկ, որ օպտիմալ ռեժիմով աշխատի։ Ինչը բերում է նրան, որ խցանումներ են, եւ անընդհատ են այդ խցանումները։ Երևան քաղաքում անընդհատ կարելի է տեսնել մեծ բեռնատարներ լուսացուցիչի տակ կանգնած եւ օդը աղտոտելով։ Երթևեկության որակը շատ մեծ նշանակություն ունի քաղաքի օդի հետ կապված։ Շինարարության որակը, հա, ձևական մի երկու շենք կա, որ այսպես ցանցերով պատված են։ Բայց ես մի հարց ունեմ ձեզ, էլի, նայեք, էլի այդ բոլոր խնդիրները կա, հա, եւ եղել է այս տարիների ընթացքում, բայց այս 1-2 շաբաթ է, եթե 3 շաբաթ, այս Երևանի օդը ասած աչքին ակնհայտ է, որ sense սմոգը, հա, սմոգը։ Այդ որտեղից եկավ, էլի։
Ոնց առաջացավ։ Տես ոչ ոք չի ասում Սովետաշինի աղբավայրը չգիտենք հանգածա թե չէ։ Այնտեղ ծխի աղբյուր կա։ Բայց միայն Երևանում չի այսպես։ Ուրեմն պարզվեց, որ Երևանի կանաչապատում հիմնարկը Ավանի ֆուտբոլի ակադեմիայի կողքը ինչ-որ մի տարածք ունի, որտեղ տերևները հավաքում վառում է։ Եվ ու միշտ դա վառում է այդտեղ։ Հիմա էլ է վառում։ Այսինքն Ավինյանը զուգահեռ ասում է, որ տերև վառել չի կարելի եւ այլն եք դուքան եք, բայց ինքը շարունակում է այդտեղ վառել տերև։ Ուրեմն ասում են, որ հողը փոշի, բայց Երևանում այս պայդրությամբ երևի մի քանի 100 կիլոմետր փորած խրամատ կա, ասենք ջրագծերի, հոսանքի եւ մնաց ամենի, որի կողքը ուղղակի հողը հանած լցրեց։ Շատ քիչ տեղեր կան, որ հողը տանում են, հետո բերում լցնում են, բայց ամենտեղ այդ հողը հանած որ տանեն ու հետ բերեն լցնեն, սովորաբար միջև փորելը բերում են այդ ավազը լցնում են։ Հիմա այդ Հալաբյան փողոցին կապնող այդ նեղ փողոցը որ կա, այդտեղ հենց հիմա շինանյութի կույտեր, այո, ավազի կույտեր, ավազը լցրել։ Էլ չենք ասում, որ նոր փորածա այդ համալը բոլոր խաչմերուկներից առաջ կա թափված բետոն։ Համարյա բոլոր եւ դա իրականում այո անտարբերության եւ վերահսկողության տոտալ բացակայության հետևանքն է էլի ավետիք ջան մենք մի քանի անգամ սրա մասին խոսել ենք ես ուզում նորից սրա հեսա կրկնեմ էլի բայց կա նաեւ մարդու անտարբերությունը որ մի մասը կարծում է որ դա չի կարելի քաղաքականացնել դրանք այտենց կապեամերձ ինչ որ բաներ են որ եթե մենք բողոքենք դա կարող է քաղաքականացնել ես ինչ անեն երկրորդը կարծում է որ այդ ընդդիմադիր հատված կա որ ասում են որ դե բան Ավինյանն է մենակ մեղավոր ես ինչ բան չեն անում եւ շատ քիչ մարդիկ կան որոնք ունեն քաղաքացիական դիրքորոշում ասենք հարևանի նկատողություն կանենք ասեն խոսքից աղբը հավաքի ստեղից վատամարդ կլեն այսպես ասած հայ ժողովրդի մեծամասնությունը փորձում է վատամարդ չլինի երկրորդը մի քանի անգամ Տարոն Մարկյանի ժամանակ դեռ ինքը քաղաքապետ էր եղել է նույնիսկ Գագիկ Բեգլյանի ժամանակ եղել հետո Տարոն Մարկյանի ժամանակ եղել երկու անգամ եղել եկել են որ պրոսպեկտում որտեղ ես ապրում եմ դեմի ծառը կտրեն ես գիշերը մի անգամ եկել են ժամը 7-ի կողմերը մի անգամ եկել են 5-ի կողմերը ես երկու անգամ քֆուրով կռիվ եմ արել տեղ որ եւ երկու ես չգիտեմ ինչ չձերբակալեցին կանչեցին բայց ես կարողացա այնպես անեմ որ ուրեմն չկտրեցին այդ ծառը այսինքն կա այնտեղ մի մեծ ճյուղ կար որ կտրեցին այդ Ռոբերտոյի շենքի դիմացի ծառը ու այդ մեր ծառի վրա որ կանգնեցին դրան նախորդ ծառը կտրել են որովհետև ենթադրում եմ որ այնտեղ մի հատ այդ ծառ կար որը սիթին չորացրեց որ իր խաունթավել լավ երևա եւ այլն բան այն 5 սիթին որը հետո մարտի 1-ին թալանվեց այդ ծառը հատուկ չորացին այնտեղ մի հատ էլ ծառ կար դա չգիտեմ ոնց փոքր մնաց եւ այլն բայց մեր ծառի վրա որ կանգ առան երկու անգամ էլ այդպես եղավ էլ չշարունակեցին բարձրանալ վերև հիմա եթե մարդը իր տան դիմաց աճող ծառի համար կռիվ չի տալիս այսինքն ինքը համարում է որ դա իրանը չի որ դա պետությանն է որ չգիտեմ ինչ այդ ծառերը բոլորը կտրվել են լավ համալսարանի դիմացի ծառերի համար ով պետք է կռիվ տար համալսարանը պետք է կռիվ տար այդ ոնց է որ Սիմոնյանի ժամանակ այդ ծառերի պուրակը ոնց է եղել այդպես որ Երևանի ամենագեղեցիկ ծառերը համալսարանի բակում են որովհետև Սիմոնյանը կռիվ է տվել դրա համար հատուկ այնտեղ օրինակ այնտեղ մի հատ բան կար որ չգիտեմ հիշում ես թե չէ մենք որ ուսանող էինք ու ձեր ժամանակ էլ հաստատ այդ կենտրոնական շենքից որ գնում էր դեպի բանը բանասիրականը այնտեղ մտած արահետ կար մեջով գնացող ու այնց քարացած էր որովհետև բոլոր ուսանողները մեջտեղով գնում այո բայց 2000 կարծեմ 1 թվականներ 2000 թվականներ այդտեղ բերեցին թփեր տնկեցին այո ու վերջ այդ դա վերացավ դա այդ ամբողջ պուրակի շուրջը թփեր տնկեցին որ պուրակի մեջ չքայլեն եւ այո պահպանվել մնացել է բայց սրանք ինչ արեցին դեպի ծառից մեկի վրա գանձ է փորակշացված ես չեմ արել դեպ մենք էլ մի անգամ իմ ուսանող ժամանակ որ նոր բերեցին խորենացու արձանագրեցին չգիտեմ ով մի գիշեր բերեց այս բացված գրքի վրա change-ի կուրսերը բայց մոռանանք դրա մասին բայց իրականում այո այս խնդիրը ունի շատ լուրջ
Դա հոգատարությունն է, ավետիք չեն, պատճառներ, բայց հետևանքները շատ ավելի լուրջ են։ Հետևանքները այս ազգի առողջությունն է իրականում։ Երևանը միլիոնից ավելի մարդ է ապրում, որը շնչում է թունավորված օդը։ Չկա մի օր, որ քամի բարձրանա ու քամին միլիոնավոր տոննաներով օդ չհանի։ Հիմա Երևանում մեքենա լվանալը իմաստ չունի, որովհետև դու լվանում ես, մի օր քշում ես, հաջորդ օրը էլի մեքենա փոշով պատված։ Լվացիր, կանգնացեցիր, արդեն փոշ։ Ինձ շատ խորհրդանշական է, որ մյուս տարի Հայաստանը ընդունելու է COP17-ը բանի։ Կենսաբազմազանության։ Ստեղ պետք է լինի էլի COP։ Ուրեմն մի անոնս անեմ մի նյութի, որը շուտով մենք ունենալու ենք, այդ CO2 գազի հետ կապված այդ եվրոպական կոնվենցիան, որ կա ջերմոցային գազերի բանի, հա, մի հատ սուտ են գրել կառավարության ներկայացուցիչներ, որ մենք, չգիտեմ, բան չունենք, CO2-ի միշտ չունենք եւ այլն, հետո եվրոպացիները սուտը բռնել են, հիմա մանրամասն բան են ուզում, հաշվետվություն են ուզում ու պարզվում է, որ Հայաստանում չկա մասնագետ, այսինքն երկու մասնագետ եղել է, որոնց լարն են ստեղից ու դիմել են ամերիկյան համալսարանին, պարզվել է ամերիկյան համալսարանում էլ դա հաշվող մասնագետ չկա, հիմա պատրաստվում են դրսից ինչ-որ մասնագետներ բերեն, որ այդ եսի միջը հաշվեն։ Հայաստանը ջերմոցային գազերի արտանետում։ Եսի միջը հաշվեն, հա։ Դա շուտով մենք նյութ կունենանք, կարդացեք օրագիր նյուզ։ Մենք Երևանի օդից խոսեցինք, բայց ես ուզում եմ ձեզ մի դիտարկումով կիսվեմ ձեր հետ, հա։ Ժամանակ առ ժամանակ գնում եմ Սևանի ավազանի շուրջ ավազանով պատտվում եմ, ուրեմն տեղեր կա կարող ես կանգնել եւ տեսնել տասնյակներով վառվող աղբավայրեր։ Անընդհատ վառվող աղբավայրեր։ Սևան քաղաքից կամ Թերագազուց երևում ասենք այն Նոյլենդ մի հատ առողջարան կա, դրա հետևը տասնյակ տարիներով վառվող աղբավայր է։ Անդադար։ Եվ Սևանի շուրջ այնքան աղբավայր կա վառվող եւ աղբավայր կա եւ վառվող աղբավայր կա։ Բաց աղբավայր, ասենք Վարդենից քաղաքի կողքի երկու աղբավայր կա, որտեղ հեկտարներով ցելոֆանի տոպրակներ են, հա, պլաստիկ տոպրակներ են։ Այս հարցը ես համաձայն եմ, բացի ազգովի սրան կպնելուց, այս հարցը չի լուծվի։ Աղբ թափելը պետք է լինի պախարակելի ամոթ եւ տուգանվի եւ պատժվի։ Բայց սրա հետ միասին ասենք պետք է նաեւ հասկանանք, հա, օրինակ, դες ծխելու մեքենայում ծխելու դեմ տուգան կա, հա։ Բայց գնաս ասենք Մասիվ եւ կանգնես Հայկի արձանի կողքը, կտեսնես այդ խաչմերուկում հենց գծերի վրա սիգարետի մնացորդների կույտեր։ Ակնհայտ է, որ այդտեղ ծխում թափում են, չէ՞, բայց մի հոգի այդտեղ չի տուգանվում։ Մի հոգի տուգանվի, երբ որ ասենք ես ու դու մի հատ քաղաքական հայտարարություն կանենք, մեր հետևից կընկնեն, կփորձեն տուգանք գրել ինչ որ բանի վրա։ Հիմա ինչը փորձում են։ Այդ խնդիրը ավետիք չէ, նա ինչը։ Նիկոլ Փաշինյանին հետաքրքրում է փողը։ Որտեղից է փող գալի։ Ինքը փորձում է մի քանի անգամ ոստիկանությունը հայտարարություն տարածեց, որ սկսելու են կամերաները նկարել մեքենաների ներսը, այդ ամրագոտին, ծխախոտը եւ հեռախոսը, որտեվ դա փողի աղբյուր է, իրանք տեսնում են արդեն, դա հետևում են եւ հաշվում են, զեկուցում են, որ սա օրական, չգիտեմ, $5 միլիոն է, չգիտեմ, $20 միլիոն է, եսի չէ, փող են կորցնում։ Մի քանի անգամ եղա, որ հայտարարություններ եղել, բայց սահմանադրական դատարանի մի հատ վճիռ կա, որով մեքենայի ներսը նկարել չի կարելի։ Դրա համար իրենք չեն կարողանում այդ տուգանները։ Ընդհանրապես այդ բաներն էլ, երբ որ ուրեմն բողոքարկում ես, դատարանը պահանջում է, որ բան բերեն, ապացույց բերեն, բայց ոստիկանությունը իրավունք չունի ներսը նկարելու, նույնիսկ պարեկը էլ այդ իր դոշի եսի ինչերով չի կարող նկարի, ու դրա համար որ ակտերը որ գնում են դատարան, դրանք եթե մարդը չի ասում, որ հա ես ծխում եի, ես ինչի, դա հնարավոր չի ապացուցել, դա միանգամից ջրվում է։ Հիմա իրանք ուզում են, բայց ի՞նչն է խնդիրը։ Խնդիրն է, որ իշխանությունը ուզում է փող աշխատի։ Ոչ թե ինքը ուզում է լուծի խնդիրը, այլ ուզում է փող աշխատի։ Իհարկե, էլի հանուն արդարության։ Կարծեմ բաններ Հակոբ Արշակյանը գրում էր, որ ինչ բեռնատարից մեկը ծխախոտը գցել, ինքը գնացել հանել բանարը եւ այլն, բայց այդտեղ էլ է շատ հետաքրքրելի, որ ինքը նույնպես լավ տղա է, որ դա ոչ թե նկարում է տալիս է ոստիկանություն, որ տուգանեն, այլ ինքը տղավարի տենց ինքը իր պալը խախտելով իր լիազորությունները անցնելով իր լիազորությունների սահմանները։ Եվ այդ
տենց բան անում են շիշբռնողն ու աղբերը, տենց երկար ժամանակ նկարում են։ Շիշբռնողի աղբերը հիմա շատ զբաղված է ինչ-որ լյուկեր են։ Լյուկեր են բարձր։ Լավ բան են անում։ Վատ բան չեն, թող բարձրացնեն։ Չեն էլ անում է, բայց լյուկերը նորաձև։ Բայց ախր ինքը չի է այդ անում։ Դե հիմա ամեն դեպքում այդ խոս ինչ որ տղաներ կան, բլոգերներ կան, որ ինչ որ մշակույթի մասն են պատմում, տարել են, որ այդ բաները լյուկերը նկարեն, դա շատ ծիծաղել է։ Հա, բայց օրինակ հիմա եթե քաղաքական ուժերը այս պահին գնային ծառատուն կանեին, ինչ վատ։ Ով աներ, Հովանես, արի անուններով ասենք, էլի ով աներ։ Հիմա խնդիրը այն է, որ հայ ժողովուրդը ծառ չի սիրում։ Հայ ժողովուրդը ծառ չի սիրում։ Հայ ժողովուրդը սիրում է պտղատու, ծառ պտուղ տալու պահին։ Այդ որ ասենք ծիրանա տալիս, չգիտեմ, խնձորա տալիս, ես ինչ տալ, այդ ժամանակ բանը հայրս մեր բակում տնկում էր, ես ինչ եմ ասում, որտեվ ես եմ ջրել այդ հայ ժողովրդի մաս, որ այս օթի աղտոտվածությունից բողոքում է, ծառահատումներից բողոքում է եւ չի դիմանում եղել։ Հիմա Հովանես ջան, դառնում հայ ժողովրդի այդ հատվածը։ Էլիտա է դա։ Քաղաքական գործիչները։ Դու պիտի սարքես դա նորաձև, դու պիտի սարքես դա ծառ են առնում, հա, ու այս մարդկանց, որոնք Facebook-ում գրում են այսօթը, ասում են մենք անում ենք այսինչ օրը ծառատուն գալիս եք մեզ հետ միասին այս ծառատուն կանելու եւ նրանք համ շփվում են այդ ժողովրդի հետ, համ էլ տենց սկսում են համագործակցել, հետո կարող է նաեւ ձայն բերի դա իրանց հաջորդ ընտրությունները։ Երևանը կանաչապատ է դարել խորհրդային միության ժամանակ։ Ես ինչքան էլ որ չսիրեմ խորհրդային միությունը, դա փաստ է։ Եվ եղել է օրինակ հայրենասեր ընկեր, որը պատմում էր կիմեր այդ մարդանը, որ ինքը սովորում էր մանկավարժականում, Ծիծեռնակաբերդում ուներ մի 10 ծառ, կարծեմ, որոնք ինքը տնկել էր եւ ինքը պատասխանատու էր ծառերի համար։ Ծիծեռնակաբերդը հոտից անտառ չի եղել։ Դա արհեստական տնկված անտառ է, Նորքի անտառները Օղակաձև այգին լրիվ դա սովետական իշխանության բանն է։ Այս սովետի տնկած անտառներն Սևանի կողքի բոլոր անտառների միջև։ Ջավախքում էլ։ Տերանը միջև 5-6 տարեկանը ծառ տեսած չի եղել։ Եվ այդ մարդը պատմում էր, որ ամեն քննաշրջանից առաջ դեկանատից մարդիկ են գալիս, ոչ թե ինքը պետք է ծառը մենակ տնկեր, այլ նաև պետք է հետևեր, խնամեր, ես ինչաներ, ու եթե այդ ծառերը չորանային կամ չգիտեմ ինչներ եւ այլն, ինքը չէր մտնում քննաշրջան, չգիտեմ, չեմ պատմած, չէ՞, բայց հա աքսարում էին Սիբիր։ Ծառ կտրել մեջ, ծառ կտրել։ Չէ, ծառ կտրել։ Բայց այդպես է կառուցվել դա։ Հիմա մենք սովորենք, որ մեզ պետք է պարտադրեն, այդ պարտադրանք չկա, որտեղ մենք ազատ երկրում ենք ապրում, բայց մեր մեջ ծառի հանդեպ սերը չկա։ Ես օրինակ հիշում դպրոցում մեր շաբաթօրյակներ անում էինք, պարտադիր ծառ էինք տնկում։ Հետո ջրում եք այդ ծառը։ Հա, տեղում։ Հա, բայց ոչ հետո։ Ես միակ ծառատունկը, որը հետո հետևում էին դրան, ջրում էին եւ այլն, դա եղել է Բերձորի ծառատունկը, որը անում էր բանը Արևելագիտական դեկանը Գուրգեն Մելիքյանը։ Միակ բանը, որ ես տեսել եմ։ Մնացածը ուսանողական տարիների, աշակերտական տարիների եւ այլն, բան ինչ որ հրահանգներ էր, որ ասենք ուսխորհուրդը թող չգիտեմ 100 ծառ տնկես ինչ, բայց ոչ ճամփին այդ տնկիները ջարդում էին, ես ինչ այն այդ պահները, տակընթաց։ Ինչ որ մի պահտես նկարվում էին, որ այո պարոն Երվան Զախարյան կամ եսին պարոն Եսիմչյան, այդ քաղաքապետի չմշումով էր, արեցինք սա ու վերջ անցավ գնաց։ Ոչ ոք դրան չէր հետևում, որտեղ տիրոջ զգացողություն չկա, որ սա մերն է, որ մենք այստեղ միշտ ապրելու ենք։ Ուզում ենք երեխես առողջ լինի, չգիտեմ ինչ լինի եւ այլն։ Հիմա ամեն դեպքում ես կարծում եմ, որ այս խնդիրը ոնց որ եւ հիմնական մեր այլ խնդիրները Նիկոլ Փաշինյանը այդ այսբերգի երևացող կառավարող մասն է։ Դրանք շատ ավելի խորը խնդիրներ են, ու հա կարանք այսբերգի վերևը, չգիտեմ, ջարդենք, փշրենք եւ այլն, բայց այդ խնդիրը չի փոխվելու դրանց, էլի։ Այսբերգի վերևը ջարդումը ստակինն է բարձանում վերև։ Հետ եմ ասում էլի։ Հետո մի օր շորակելից էսպես։ Ուրեմն այս շաբաթվա մյուս կարևոր ուրեմն իրադարձություն այն էր, որ Ալեն Սիմոնյանը հրապարակեց
44-օրյա պատերազմում զոհվածների թիվը 3833, որը շատ, չգիտեմ, զարմանալի է, թե ինչու պիտի ասենք Ալեն Սիմոնյանը դա հրապարակի։ Ինքը ասում է, որ քննչական կոմիտեից է ստացել այդ տվյալը, բայց ինչի պիտի Ալեն Սիմոնյանը ով է, որ ազգային ժողովի նախագահ ով է, որ այդ թիվը հրապարակի։ Առաջին հարցը սա է։ Ինչի քննչական կոմիտեն ինքը չի հրապարակում։ Երկրորդ հարցը այն է, որ ինչու անունները չեն հրապարակում։ Դա նշանակում է, որ քանի որ շատ լուրջ կասկածներ կան, որ ինչ անում է իշխանությունը, անում է PR-ի համար, իշխանության մնալու համար, ինչը իհարկե բնական է, որտեղ բոլոր իշխանությունները մտածում են երկար իշխանության։ Բայց քանի որ ստի վրա բռնվել են դե միշտ են բռնվում, արդեն ինչ որ մի բան ասում է, դու չես հավատում։ Հիմա որ ցուցակ չկա, ինչի չկա ցուցակ, ուրեմն ինչու խնդիր կա այդտեղ։ Չէ, բացի թվա, որ իբր թե կա անձնական տվյալներ, բայց մենք հիշում ենք, որ զոհվածի անձնական տվյալները Հովիկ Աղազյաններ ուներ անձնական պատերազմի ժամանակ հրապարակվում էին ցուցակները հերոստատուցություն էին տալիս։ Հիմա եւ մյուս ամենամեծ կասկածը, որտեղ կան թվերի տարբերություններ, հենց իրանց հրապարակած Անդրանիկ Քոչարյանը լրիվ ուրիշ բան է։ Անդրանիկ Քոչարյան, Նիկոլ Փաշինյան, պլյուս մինուս 50 հոգի, չգիտեմ ինչ sense բաներ, խայտարակ ձևակերպումներ, բայց ես կարծում եմ, որ ուղղակի իշխանությունը արցախցիներին հանել է այս ցուցակից, համարելով իրենց Արցախի հանրապետության քաղաքացիներ, իրենք չեն ասում հայեր, ասում են Հայաստանի հանրապետության քաղաքացիներ եւ այդ դրա պատճառով թիվը դարձել է 3833, որը եթե պարզվի, որ դա իրականություն է ու իմ ենթադրությունը ճիշտ է, չգիտեմ, ուղղակի հերթական, այսինքն հերթական սրբապղծությունն է, էլի, մեր ազգի դեմ։ Ես այլ բացատրություն չունեմ։ Իրականում, եթե այս թվերը հիմնավորում են 44 օրյա պատերազմով, հա, այստեղ լիքը հակադարձելու բան կա։ Հիմա տես, այնտեղ որտեղ ես եմ կանգնացել պատերազմի երկրորդ կեսը, Խծաբերդին թաղերի հատվածում։ Այնտեղ դեկտեմբերի 10-11-ին 2020 թվականի զոհեր եւ վիրավորներ եւ գերեվարվածներ եղան, որոնցից մարդ կա, որ չի վերադարձել գերությունից։ Ինչ են եղել իրանք։ Արդյոք մտել են այս հաշվարկի մեջ, թե ոչ, այս իշխանությունը հաշվում է դա, թե ոչ։ 44 օրից հետո է տեղի ունեցել։ Տեղի ունեցել կան փաստեր, որ նոյեմբերի 9-ից հետո ունեցել ենք թիկունքում մնացած, թշնամու թիկունքում մնացած թաքնված զինվորներ, որոնցից մի մասը դուրս է եկել, մի մասը զոհվել է։ Ընդունված է այս հաշվարկի մեջ, թե ոչ։ Կան անհայտ կորածներ, որոնց կենթանի լինելու փաստերը փաստարկված են։ Այս իշխանությունը դրա հետևից չի գնում։ Հա, չի գնում այդ մարդկանց ճակատագրի հետևից։ Տարոն Անդրեասյանի մասին գիտենք։ Չկա մարմին, չկա տեղեկություն, թե ինչ է եղել այդ տղայի հետ։ Չկան լիք այլ տեղեկություններ։ Բայց որ Արցախի քաղաքացիներ չասենք, հա, Արցախի բնակիչների մասով կա լիքը կասկած, ես դրանում այդ կասկածը ես էլ ունեմ։ Եվ այն, որ անվանական ցուցակ չկա, միայն խորացնում է այդ կասկածը։ Սան կարելի է գումարել նա, որ Ալեն Սիմոնյանը այն Արցախի հանձնման գործիչն է, որը 23 թվականի այդ հարձակումը որ եղավ ու 200-ից ավելի տղաներ կռվեցին ու զոհվեցին, ու ինքը դրանից հետո ասեց լրագրողին Արցախցի ասեց մնայք կռվեիք։ Այսինքն այնքան թքած ունի այս զոհերի վրա, որ նույնիսկ կռված լինելու պարագայում ինքը ասում է մնայք կռվեիք, ու սրանից հետևում է, որ առավել եւս Ալեն Սիմոնյանը այն անձը չի, որը պետք է ասենք ինչ-որ ցուցակ հրապարակի։ Կամ լավ, եթե նույնիսկ ասենք 5000 չի, 3833 է։ Այդ ամեն մեկը ձեզ համար ամեն մեկը առանձին կենսագրություն, առանձին ճակատագիր է, ու բոլորը միասին, իրանք բոլորը իրանք կյանքը ընդհատվել է այն մտքով, որ Արցախը եւ Հայաստանը լինեն ազատ։ Մենք հիմա ինքը նույնիսկ եթե 3080 ու 3833-ը, դուք այդ 3833-ին զոհելով հանձնել եք Արցախը։ Թքած ունեն իրականում, թքած ունեն, հա, իրենց ժամանակ այս հարցազրույցների ժամանակ նույնիսկ
չեն էլ կարողանում ժպիտ կամ ուրախություն թաքցնել։ Սա ամեն ինչի մասին խոսելիս։ Բայց եկեք այս Եվ ակնհայտ է իրենց անտարբերությունը, հա։ Եվ ակնհայտ է, որ թե չեն էլ թաքցում իրենց ուրախությունը Արցախը հանձնելու հետ կապված։ Հիմա մի հատ հարցնում։ Մինչև Նիկոլ Փաշինյանը մենք ունեինք ազգային իշխանություններ 3 հատ իշխանություն ենք ունեցել։ Ոչ մեկին չի ունեցել ենք Լևոն Տեր-Պետրոսյանի իշխանություն, Ռոբերտ Քոչարյանի իշխանություն եւ Սերժ Սարգսյանի իշխանություն։ Եթե հաշվենք, ասենք 91 թվականից, ապա մոտ 30 տարի, մի քիչ ավելի քիչ, չգիտեմ, 27 տարի եղել է ազգային իշխանություն։ Ուրեմն առաջին պատերազմի որին անձամբ ես չեմ համաձայն չեմ։ Ես էլ եմ քեզ հետ համաձայն։ Ուրեմն նույն ազգայինն էլ ճիշտ ասած կարելի է համարել ազգային, որտեղ ես չեմ կարծում էլ որ իրենք ամեն ինչ հանեին վաճառքի, ամեն ինչ հանեին, չգիտեմ ինչի, իհարկե իրենց պատկերացրածի չափով, ինչ թույլատրելիների եւ անթույլատրելիների բանով կամ իրենց թույլատրվածի չափով եւ այլն։ Բայց ասածս ինչա, առաջին պատերազմի զոհվածների ցուցակն էլ մենք չունենք, Հովանես ջան։ Եվ ավետիք չեն։ Այսինքն այդպիսի ցուցակ չկա, որ ասենք առաջին պատերազմի ժամանակ մենք ունեցել ենք այսքան զոհ։ Դա էլ է մոտավորապես հաշվող թիվ, մոտավորապես է, որովհետև կռիվները երբ ոնց են սկսել, ասենք զենքի պահեստների վրա նալյոտները խորթային բանակի բանով դա պետք է հաշվել զոհեր պետք չի հաշվել բան եւ այլն, բայց ոնց հաշվենք, որտեվ ռուսներն են սպանել սրան, նա եսի միշտ է եղել, սա եսի ասա դաշնակցականա չհաշվենք, նա ինչ Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ Միքայելն հաշվում եք թե չենք հաշվում, ասենք Լեոնիդ Ազգալյանը չունի ազգային հերոսի կոչում, որովհետեւ Վազգեն Սարգսյանը խանդով էր նայում իրան, որ բանակա հիմնել միջև ինքը, ես իմ դաշնակցականին տալիս ենք, որ լռեցնենք, ուրեմն մի հատ է հրշականի պիտի տանք, որ հավասարակշռությունը պահենք եւ այլն, բան, այս կաշմարը եւ ոչ մի հետազոտող չկա, որ ասենք ասի, որ գիտեք հանուն ճշմարտության մենք պիտի չափենք, թե քանի կամ ճշտենք կամ ինչ անենք։ Եվ գիտեմ դեպքեր, որ օրինակ մարդը բան արել, կողոպուտի վրա սպանվել է, բայց ինչ-որ մարդկանց միջոցով, եսի միջով եւ այլն գրել են ազատամարտիկ, որ տենց ինքը համարվում է ազատամարտիկ։ Սամաստրել է արել, մահացել է, զոհված եսի ինչ, բան եւ այլն, էլի այսպես պատմություններ շատ են, հայերը սպանել են հրամանատարի, չգիտեմ ինչի եւ այլն, որը համատարած բան էր։ Ու մենք այդ իրականության հետ այդ բանը չունենք։ Որ ես շարք էի անում ազատամարտիկների մասին, դիմանկարներ էի սակում ու չգիտի, ասենք ոնց ասեմ, ասենք Բեկորինով է սպանել, չգիտեմ, Լեոնիդ Ազգալյանով է սպանել, Մկրտչյան Արտինով է սպանել, ով կարող սպանել։ Հիմա այդ բաները դրվագները, բանը այդ մարտակ այն հայտնի հրամանատարը, որ գերի էր ընկել, հետ եկավ եւ ես գնացել եմ Դևրիկյան Վարդանի հետ հանդիպել եմ, ասել եմ ինքը ոնց է զոհվել, չի հասկացվում տեքստերից, ասում եմ ես գնացի իրան ասացի, որ բանը ինձ կտանը Ստեփանակերտ, ասաց չէ Վարդան ջան, ասաց այս անգամ ինձ խփել են, դու ուրիշ ավտոբ գտի, ինձ շատ վտանգավոր է իմ հետ գալ, այդ մարդը իմացել է, որ իրեն սպանել են։ Ու ես ասենք չեմ կարացել սյուժեների մեջ այդ պահը նկարագրեմ, ոնց նկարագրեմ, անհնար բան է դա։ Եվ մյուս բանը, չկան սկզբունքներ, օրինակ ասենք ով է համարվում Վիետնամում զոհված մարդ, ոչ միայն համարվում է, որ մարտի դաշտում է զոհվել, ոչ միայն չգիտեմ ինչ, այլն է, որ վիրավորում է ստացել, հետո դրանից ասենք 10 տարի հետո մահացել է այդ վերքերից, չէ։ Հիմա հաստատ նման հետազոտություն վստահ եմ, որ Հայաստանում չկա, ոչ մեկ չի պահում։ Տես, ես մի անգամ սրա մասին խոսել եմ, Ամերիկյան բանակում ավելին ասեմ, Ղարաբաղյան պատերազմի մասին կա մի 3-4 գիրք, որ ասենք sense օրերով կարաս դու նայես, հետևես եւ այլն։ Մարտակերտի հետ գրավումը, որ օրն է եղել, այդ օրը տարբեր է։ Տարբեր օրեր են։ Հանրագիտարան են տպել, չեն կայացել, օրը ճշտ են։ Էլ ինչ իմաստ ունի հանրագիտարանը։ Դա հետազոտություն չի, դա ուղղակի ասենք սիրողական պատմություն է։ Տես ամերիկյան բանակում կամ Շուշի գրավման մասնակիցների թիվը։ Ում ասես կամ ղեկավարն է, կամ ով մտահղացում է, լա։ Ամերիկյան բանակում տես կա Purple Heart medal, որը տալիս են բարձրագույն բանն է։ Չէ, Purple Medal of Honor-ն է ամենաբարձրագույն, բայց Purple Heart-ը վիրավորվեցիր Purple Heart-ը ունես։
հա իսկ արյուն թափելը ընդ որում անկախ քո սեփական յուրայինների կրակից ես վիրավորվել թե թշնամու կրակից հա մեր բանակում նման բան գոյություն չունի վիրավորը չի ճանաչում որպես հայրենիքի համար արյուն թափած մարդ մենք նսեմացնում ենք այդ զոհողությունը մենք ասում ենք լավ արիության մեդալ կամ մարտական ծառայության մեդալ համարյա բոլոր ասենք կրակից զոհվածներին տալիս են բայց վիրավորին որը ավելին ինքը այդ վիրավորվելուց հետո շարունակում է կռվել հա այդ չի գնահատվում բայց սա գալիս է ապացուցելու մի բան որ մենք ունենք այո գնահատման եւ վերագնահատման խնդիր հա ոչ միայն պետք է հասկանալ թե ով ով է կյանքը զոհել կամ կյանքի ձեռքվել մարտական գործողությունների ընթացքում կամ կարող է նույնիսկ մարտական գործողությունների ընթացքում չի զոհվել հա բայց օրինակ 20 թվականի պատերազմից լիքը մարդ զոհվել է կռիվ չհասած, կռիվ չտեսած։ Հակառակորդի հրետանու կամ ԱԹՍ-ների հարվածներից ճանապարհներին։ Լիքը մարդ անհայտ պայմաններում զոհվել եւ այլն լիքը մարդիկ կան որ զոհվել են յուրային կրակից հիմա բայց պետքա դեմքով այո անունով դեմքով պետք է ճանաչեն ուրեմն իշխանությունից հիմա նայեք կա իրավիճակ որ մեր ժողովուրդը մենք չենք բողոքում նրանց որ ինչու սա չեք անում ինչու գիտությունների ակադեմիան սրանով չի զբաղվում ինչու չգիտեմ համալսարանը սրանով չի զբաղվում եւ այլն իդեպ ասեմ որ այդ պատմական շատ լուրջ ինստիտուտներից մեկը չէր առել այդ Ղարաբաղյան ազատագրական պատերազմ գիրքը ու հենց իրենց պետք է լինի ինձ ասում են կբերես մտնայինք առասի սպանում եք գնացեք առեք այդ գիրքը հիմա դա կա մենք դա չենք պահանջում պարզա որ իշխանությունը պետքա քաղաքական շահարկման անի մանիպուլյացիա պիտի անի իր իշխանությունը երկարացնելու համար հիմա մենք օրինական տվյալներով դա բայց իշխանությունից պահանջելու բանը ուրիշ բան է ինչու հերոսության դրվագները չեն հանրայնացվում ինչու ֆիլմեր չեն նկարվում դրա մասին ինչու մենք դա չենք տեսնում այդ պատմությունը հրապարակվեն չգիտեմ չեն որ ուրիշներն էլ դա պաշտոնապես ընդունել են Նիկոլ Փաշինյանը կոչ է արել որ մարդիկ գնան կռվեն, մարդիկ գնացել զոհվել են իր կոչով, իր կոչով հայրենիքի համար եւ այլն, բայց իր կոչից հետո, չէ։ Հիմա կոչը փաստացի արվել է կյանքը տվել է քո ասացի համար։ Դու ասել ես հայրենիքը ձեզ կանչում է, այդ մարդիկ գնացել զոհվել են։ Ինչու դու այդ մարդը, ինչու ես դու մեր մեջ կոտրում հերոսականությունը։ Այսինքն այդտեղ կան հերոսական դրվագներ, հերոսություններ, չգիտեմ, այդ պատերազմի օրերին ցույց եք տալիս դա, որ ասենք տանկի դեմ դուրս է եկել, չգիտեմ, ականանետով, ես իմ ինչով ինչ արի։ Այդ դրվագները ինչու եք բանան։ Այ դա քաղաքականություն է։ Այսինքն իրականում մեղադրանքը այստեղ եթե արցախցիներին չեն հաշվում դա է, որը դա չգիտեմ ոնց կարելի է անվանել, դա ուղղակի ամենավերջին հայհոյանքով է պետք դա։ Եթե այդպիսի դեր բան կա, ես վստահ չեմ դրանում, բայց ենթադրում եմ որ կարա լինի եւ երկրորդն է, որ ինչու այդ հերոսության պատմությունները դուք չեք կարող դա անեք, ուրիշին տվեք որ անի։ Թող ոչ թե ասենք հմեկը անի դա, այլ մի հատ ուրիշ հերոստանգերություն դանի, բայց դա սկսեք անել, որովհետեւ այդ հերոսությունն է մարդկանց միավորում։ Հարկեր վճարողով եք ուզում այդ հերոսի կերպար ստեղծեք եւ այլն, բայց դա հերոսություն չի։ Իհարկե հերոսություն չի, բայց տես Նիկոլ Փաշինյանը շատ հմուտ կերպով վերացում է բոլոր արժեքները։ Հերոսությունը, որը պետք է վեհացներ, բարձրացներ լիներ, չգիտեմ, օրինակ, հա, այսօր հերոսությունը հերոս համարում են եւ հայտարարում են հարկ վճարողին, վաղ աղբ չթափողին կհայտարարեն հերոս, մյուս օրը ընդամենը մի քիչ ավելի քիչ շնչողին, մի քիչ ավելի քիչ այսպես ուտողին եւ այլն, հա, բայց պետք է հասկանանք մի բան, որ մենք որպես ազգ, այո, կարիք ունենք հերոսական դրվագների հերոսության եւ պարզապես չենք կարող անել այս իշխանությանները։ Ես երևի շատ կուտակված էի այս թեման, դրա համար այսքան երկար տևում։ Իմ մեջ էլ է կուտակված։ Բայց ես մի բան էլ եմ ուզում պարտադիր ասեմ, էլի, առաջին պատերազմի մասին էլ ուրեմն մենք ունենք հերոսներ, ճանաչում ենք հերոսներին, որոնք ունեն տեր։ Իրենց հետևում կանգնած է կուսակցություն, իրենց հետևում կանգնած են հարուստ բարեկամներ, իրենց հետևում կանգնած են խոսացող։ Եթե մարդը
չունի բարեկամ, հետո քաղաքական բան չունի, կտուր չունի, ես իմիջ չունի։ Եվ մենք այդ մարդկանց մոռանում ենք։ Օրինակ մենք գիտենք այն հերոսներին, առաջին պատերազմի շատ լավ գիտենք այն հերոսներին, որոնք եղել են դաշնակցական։ Ու դաշնակցությունը կարողացել է այդ իր ավանդույթով, նկարահանումներով, բաներով եւ այլն սարքել այդ կերպարները։ Ես չեմ ասում, սա որպես լավ կամ վատ բան։ Ես ուղղակի սա պետության համար է խայտարակություն, որ պետություն չկա։ Իսկ օրինակ ասենք Դևը, որը լեգենդար դեմք է եղել եւ այլն, մենք իրենից ասում են վիդեո չկա, ես գտել եմ երկու տեղ մի քանի վայրկյանանոց բան միտեղ ծխելով անցնում բան ու ունի ասենք երկու հատ ֆոտո ոչ մի բան չկա իրանից ու ոչ միտեղ բաներում թանգարաններում բաներում եւ այլն ֆոտոն չկա դեմքը տես չունի այդպես էլի օրինակներ կարող եմ բերել որ պետությունը չի ստեղծել այդ բանը եթե ունեցել է տեր ունեցել է կուսակցություն բան Վազգեն Սարգսյան ծնող որը ման է եկել ինչ որ տեղեր ասել է իմ տղայի նկարը կախեք ես իմ չարեք եւ այլն դա ունեցել է ազդեցություն մենք այդ բանը որ ասենք այս տղան զոհվել է բոլորիս համար է զոհվել ու իր արածը հերոսություն բայց սա գալիս է ապացուցել է նախորդներ մենք ազգ չենք թեզը որ ազգ չենք ունեցել ազգային իշխանություններ իրականում եւ քաղաքական ազգել չենք որ պահանջենք եւ կարողանանք ձևավորել իրականում այդ բայց եթե դու չունես հերոս դու չես էլ կարա դառնաս բան այսինքն ով է քո հերոսը դրանց որոշումը թե դու ով ես իհարկե դա մեն հարկ վճարողին սարքում բան էլի հայտարարում է բարձր դրանից հարկ վճարողը հերոս չի դառնում բայց յուրաքանչյուր գիտես որ մենք վաշխառու ենք որ մենք չարչի ենք որ մենք այս Թուրքիայի դրամաբանությամբ դառնում է որտեղ այդ հարկը մուծում ես որ քեզ ցեղասպան են էլի չէ մարդս հարկ ես տալիս որ ցեղասպան ես ոչ դու մանիպուլացնում ես այսինքն ես ասեմ այդտեղ էլի իմ կարծիքով այսպեսի խնդիր կա օրինակ ինչի Լևոն Արոնյանին լարեցին Հայաստանից Որովհետև Լևոն Արոնյանը հայերի կանչել է Արայիկը իրեն չեն հանդիպել հետո կանչել են հանդիպման մեկը մխիթարն է կարծեմ Արայիկը է եղել ընդունարանում սպասացրել է 2 ժամ հետո ասել է դու չգիտես ես ով եմ ես ինչ այս Լևոնն է պատմել էլի հարցազրույցում ես ասենք աշխարհի չեմպիոնի շախմատի ասես ու հետո ասեն դե ինքը իր պոտենցիալը կորցել է բան դե ամեն լարում եք ինչ են լարում աշխարհի չեմպիոն Պարսի որ ամեն իշխանություն պիտի կաշառի իր կողմը գրավի ասի արի ԿՊ ցուցակում դարի չգիտեմ ինչ են լարում Լևոն Արոնյանը դու գիտես որ Լևոն Արոնյանը երկար ժամանակ Գերմանիայում էր Սերժ Սարգսյանը չգիտեմ կաշառեց թե չէ բայց ինչ որ բանով համոզեց բերեց բնակարան տվեց բաներեցի որ ես իրաց բնակարանը մտել եմ Սովետի ժամանակ հերագիր եմ տարել, էլի։ Հա, չէ, Հովո ջան, դա չեմ ասում։ Պարզավ ինչ ես էլ կարամ 100 հատ բան, ասենք Երուսաղեմի տաճարի համար Սերսայցյան տվել է բազմաթիվ թերություններ 1 միլիոն եվրո, ազգային իշխանություններ, ինչը փող է մեկով ցույց էր տալիս բարձրացու գլուխը զինվոր քո սխրանք անմահ եւ այլն։ Բայց այն մարդիկ, որոնք իրաց երեխեքին ազատում էին։ Այդ ցուցակ ով էր որոշ։ Չգիտեմ, երևի հանրային հերոստատեսությունը կարելի է հարցնել, ինչ որ խմբագիր է, ասենք Ալիկ Հարությունյանը ասում էր որ սա ճիշտ է սովորական մարդիկ ինչ բան չկա որ ասել գիտես Ալիկ ջան էսի հաշվի առ էսա սկզբունքը ոչ թե մենակ էս թայֆայական ես իմ ինչ եւ այլն այդ թայֆայականությունն է Աղասի Այվազյանի մահվան օրն էր մի քանի օր առաջ այս տարի 101-ն է երբևէ տեսել եք որ ինչ որտեղ նշվի Աղասի Այվազյանի անունը հիշատակվի եւ այլն տեսել ես Հովանես ջան Ավետիկ ջան, տեսել ես Իսահակյանն էլ 150-ան սպասեք Իսահակյանը կա ինչու չի նշվում ինչու չի նշվում հովա Աղասի Այվազյանի 100-ամյակը կարող չգիտեն ինչու չի նշվում որտեղ չեն ԿԳՄՍ-ին հարց 2003 թվականին Աղասի Այվազյանը հմեկով պաշտպանում էր Ռոբերտ Քոչյանի բանը տեխնացությունը Աղասի Այվազյանը Սոս Սարգսյանը խորեն ապրել Վազգեն առաջինին ինչի են փողոց դնում ինքն էլ Հովո ջան այդ պատճառով իր 100-ամյակը չեն նշում ես 100%-ով վստահ եմ որ դա է պատճառը կինն էլ չկա մահացել է 2 տարի առաջ որ կին ինչ-որ բան անի եւ վերջ Աղասի Այվազյանը այլևս չկա ասենք այդպեսի ասենք լուրջ արցակագիր ոնց որ Աղասի Այվազյանն է այն էլ անկախության շրջանում գրած հիմա չխորել ենք դրա մեջ էլի մենք կարող ենք ասել որ չունենք
կամ շատ քիչ ունենք, իր մակարդակի արձակագիր։ Հիմա այդ թայֆայականությունն է բերում դրան, ու ոչ մի իշխանություն այդ թայֆայականություն չի կարող հաղթահարի։ Այդ եմ ասում։ Մեր խնդիրը այդ դա հաղթահարելն է։ Հիմա դու որ վաղը դառնաս ԿԳՄՍ նախարար կամ չգիտեմ ինչ, երբ որ քեզ ԿՊ-ական, ԿՊ-ամերձ գրող բերեն, խնդրում եմ, չլարես իրան կոմոդից։ Այլ մարդուն գնահատի ըստ տաղանդի։ Այս դժվար պատկերացի ով է նախարար։ ԿԳՄՍ շատ կարճ կարա լինի, այն թոհուբոհի ժամանակ ինքը մ նախարար կլինի, բայց ԿԳՄՍ չլինի։ Հա, մշակույթ։ Երբ որ ով է նախարար դառնալու ժամանակ Դուք եկեք ասած որոշեք, վերջում կասեք, որ որովհետև ազգային իշխանություն, միջազգային ազգային իշխանությունը չի սարքի ԿԳՄՍ նախարարություն, որովհետև անհնարին աշխատանք։ Պատկերացրու ասենք ակադեմիայի պրեզիդենտի հետ է հանդիպում, թող նախարարություններ լինեն, ոնց նախադպրոցական կրթության վարչության նախարարություններ լինեն, թող ոնց ուզում է կոչվեն։ Հիմա թող լինեն նախարարությունները։ Ուրեմն այս շաբաթվա մյուս թեման ինձ թվում է Եվսյանով պիտի սահմանափակենք, որտեղ շատ երկար ենք խոսում, հրդեհներն էին, որոնք պատել էին Հայաստանը։ Նորմալ երկրում կլներ պատկեր, այսքան տարածք հայրվել, այսքան չգիտեմ ինչ ա եղել, այսքան հրշեջա ներգրաված բանում։ Ես լինելով լրատվամիջոցի ղեկավար չեմ տեսել նման ամփոփ տեղեկատվություն։ Տեսել եմ, որ ինչ-որ մեկը նկար է գցել Շիրակի մարզում, որ հրդեհ կա, անտառ վառվում, բայց օրինակ պաշտոնական բան չի եղել, որ Շիրակի մարզում կա հրդեհ։ Սյունիքի հրդեհների մասին չեն խոսում։ Հա, ոչ մի բառ չկա, որ ասենք այդ Քաջարանից խոսեցին մի քիչ։ Ասացին, որ բնակելի տներին չի մոտենում կամ վտանգ անցել է, բայց պարզ դարձավ, որ ասենք Քաջարանի շուրջը անտառ վառվում։ Եվ ես պատահաբար նկատեցի, որ Քարվաճառում կան հրդեհներ, ու միակ բանը, որը ցած տրամաբանական ենթադրությունն է, որ ինչ որ հրկիզումներ են եղել փոխադարձ իրանք մեզ, մենք իրանց դժվար մենք իրանց իրականում այնտեղ լիքը բան կա, ասենք թուրքերը հրդեհելով փորձում են նաև ականազերծման աշխատանք, ականազերծման հարց լուծեն, իհարկե դա միամիտ ձև է, բայց ես տեսել եմ, ասենք ոնց են ականադաշտ վառում ու ականներ պայթացնում դրանով, էլի, բայց մենք այսօր ուրիշ խնդիր ունենք, ասենք այս հրդեհների պատճառը պետք է պարզվի, իրականում մարեցինք եւ դրանով չավարտվի գործը, էլի, որովհետեւ այդ հրդեհների պատճառը, այսօր Դիլիջանում կամ Սևանի շուրջ են անտառներ վառում, վաղ այդ պատճառը կարող է պատճառ դառնա, որ Հայաստանի ամբողջ տարածքը վառվի։ Մենակ անտառները հո չի։ Ինձ մոտ այնպեսի տպավորություն է, որ մեզ ահաբեկում են։ Ինչ որ ուժեր կան, որոնք մեզ ահաբեկում են, բայց Կոմոդ տպավորությունը իմ մոտ վստահություն։ Հա, բայց իշխանություն չգիտի ինչ անի կամ ինքը մասնակից է դրան կամ չեմ հասկանում ինչու, ոչինչ չի անում այդ ուղղությամբ։ Մենք շատ խոսել ենք նրա մասին, թե ինչպես են մեր դիմադրողականությունը կոտրում, հա, տեղեկատվական պատերազմով եւ ահաբեկչությամբ, այսպես անընդհատ լարվածության մեջ պահելով, օրինակ բիզնեսի դիմադրողականությունը գիտես ոնց են կոտրում։ Վերջի 7 տարում համարյա 200-ի հասնող հարկային օրենսդրության փոփոխություններ կան։ Պատկերացրեք բիզնեսը ինչ է մտածում։ Բիզնեսը չի կարողանում դրա տակից դուրս գալ։ Իրանք չեն կարողանում առանց հարկային օրենսդրություն խախտելու գործ անեն։ Բայց մենք էլ չենք կարողանում առանց այսպես նյարդայնանալու շունչ քաշենք։ Այս աբեկչության պատճառով։ Իրականում անընդհատ այսպես գրոհը մեր դիմադրողականության վրա, գրոհը մեր հոգեբանական դիմակայունության վրա, որպեսզի մենք կամազուրկ դառնանք։ Ու այս օրինակ հրդեհ, հա, Դիլիջանում հրդեհ է վառում, դիլիջանցին արդեն մտածում է, որ վերջ եկող տարի տուրիստական սեզոն էլ չկա։ Հա, ոչ ոք չի գալու Դիլիջան, որովհետև այնտեղ անտառներ վառվել են, կարող է գա տուրիստը գա Դիլիջան, մտածի հրդեհ լինելու։ Ավետիք ջան, պետությունը ինչի համար է։ Պետությունը նրա համար է, որ իր քաղաքացիներին տեղեկություն տա։ Հիմա ինչու պիտի ես ասենք Google քարտեզներով չափեմ, թե ինչքան բանա այրվել կամ
ոնց է այրվել եւ այլն։ Պետություն դա պետք է հետազոտի, հետաքննի, չգիտեմ ինչ անի եւ Իհարկե։ Հիմա այդտեղ մտածել, որ ինչ որ մեկը անտառակ կտրել, այդ հետքերը վերացրել է։ Ինչ որ մեկը ես իմ չէ։ Դրանք ադրբեջանցիները դիվերսիա են արել, ես իմով, ես իմ ինչ արել, ռուսները, թուրքերը, չգիտեմ ինչերը եւ այլն։ Ինչ ասես կարաս մտածես, չէ՞։ Բայց դու պիտի լինի քննիչ կամ պիտի լինի, չգիտեմ, ինչ որ դա ստուգի։ Եթե դու չունես այդ ունակությունը դա անելու, նշանակում է դու թերի ես։ Աջ ձեռք չունես, չես կարող գրիչ բռնես, պիտի ձախ ձեռով գրես։ Ձախել չունես, ունեմ ինչ-որ պրոտեստ դնես, որ կարողանաս այդ գործողությունը անես։ Էկոպարեկային ծառայություն է, չէ՞, ստեղծում։ Հետո պարզվեց, որ այդ էկոպարեկային ծառայության պետի տեղակալներ թե ինչ էր, որ հանցագործ բաների մեջ էր ներգրաված։ Հա, հիմա ասում եմ, որ նախկին ոստիկանապետ Վայե Ղազարյանը փայտե տնակներ է սարքել, ինչ որ նոր բան ունի։ Այդպիսի հրապարակում կա, որ այսքան ժամանակ կտրել են եւ այդ անտառներ կտրելու վերաբերել, բարձա որ չի դադարել դա շարունակում են անել, ուղղակի մաֆիայի տերերն են փոխվել, պարագլուխներն են փոխվել, նույն բանը շարունակվում է։ Հիմա ասածս այնա, որ մենք շատ լուրջ համակարգի հետ կապված խնդիրներ ունենք, որ այդ համակարգը պետք է բարեփոխվի եւ մենք հասկանանք, որ կա ընդհանուր շահ, ոչ թե միայն մեր անձնական շահը։ Բնականաբար։ Եվ այս շաբաթվա վերջին նորությունը դրական լրությունն էր, որ միակին քաղբանտարկյալ Լիդիա Մանթաշյանը ուրեմն գրավով եւ ստորագրությամբ ազատ արձակվեց, այսինքն կալանքը փոխարինվեց վարչական հսկողությամբ։ Ու դա նշանակում է, որ ինչ որ բան որ անում ես, միշտ դա հասնում է արդյունքի, էլի։ Միշտ դա Ինչն էր։ Օրինակ ես ուզում եմ հասկանամ ինչն էր։ Լիդիայի դեպքում տես մի քանի օր առաջ կարծեմ կալանքը 3 ամսով երկարացվել էր, չէ՞։ Բայց տեսեք դիքը տղեր քաղաքվեցին, հա, քաղբանտարկյալների հետ կապված ազգային ժողովում լսումներ տեղի ունեցավ, հանրային ճնշում ձևավորվեց։ Բայց մի բան պարզ դարձավ այս ամեն ինչից, հա, եթե Լիդիան ներգրավված իր ահաբեկչության կազմակերպական պլանավորման մեջ, իրեն բաց չէին թողնի ոչ մի դեպքում։ Ու հիմա պետք է մենք ոչ թե ուրախանանք, որ Լիդիային ազատ արձակեցին, այլ պետք է գնանք հետամուտ լինենք, գտնենք այն մարդկանց, ովքեր Լիդիային ազատազրկել էին։ Ակնհայտ է, որ մեղադրանքը, որով որ իրան ազատազրկել են, հա, այդ մեղադրանքը չկա։ Այդ մեղադրանքը լիներ, հա, չէին բաց թողնի։ Ես էլ լինեի քննիչ կամ դատախազ, լիներ ահաբեկչության մեղադրանք, համոզված լինեի այդ մեղադրանքի մեջ, ամեն ինչ կանեի, որ մնա կալանքի տակ, մինչև ինչ ես կարծում, հնարավոր է, որ ինչ որ մեկը պատժի այդ դատախազին, այդ քննիչին եւ այլն։ Երկե ոչ։ Հիմա արի պատկերացնենք, Հայաստանում այդպիսի բան տեղի չի ունենում։ Հիմա պատկերացնենք, որ դու դարձել ես իշխանություն, ոնց որ Հովայնին նոր ասում։ Կգտնես այդ քննիչին դատախազին ու պատժես իրենց։ Ես կընտրեմ քեզ։ Հա։ Իրոք դա շատ կարևոր բան է։ Ընդհանրապես, որտեղ իշխանությունը գալիս է։ Ես մի անգամ տեսել, որ ոստիկանությունը պատժեն, այդտեղ էլ է 90 թվականին, երբ որ սովետը արդեն պարզես ճակ տվեց, դրանից առաջ ազատամարտիկներին բռնում էին, գործեր էին կարում, ես իմ չէին անում եւ այլն։ Հետո այդ որ արդեն սովետը ճակ տվեց եւ այլն, ես տեսել եմ ոնց են ասենք քաղմասը հանել պատի տակ շարել, ստորացրել, ասել մտ հող կերեք, ես իմ ինչ արեք, վրեքները կրակել, ես իմ ինչ անել եւ այլն, զուտ որպես վրեժ նախորդ ես իմ ինչի համար։ Հետո եկավ Վանո Սիրադեղյանը, նորից ոստիկանությունը բան եղավ, թեֆտիկունք տվեց, ես իմ ինչ արեց, այդ բանը կորցրած, որը բերեց անարխիա, էլի իհարկե։ Հիմա դրա հակառակը, որ բայց այն որ ոնց է Ժան Վալժանը, չէ, որ այդ անգնում է հետևից, որտեղ օրենքը պահանջում է, որ ես իմ այդ մարդիկ Հայաստանում շատ քիչ են, շատ քիչ։ Իրականում տես այստեղ գալիս ենք մի կարևոր խնդրի, հա, լյուստրացիա եւ էթիկի խնդրի։ Ու եթե այդ մարդիկ իմանան, որ իրանք ինչ որ մեկը անպայման գալու է իրանք հետևից, իրանք դրա համար պատասխան են տալու։ Ինչ որ մեկը չէ։ Ինչ որ մեկը չէ, իր հետևից պետք է գա այն իշխանությունը, որը հետամուտ է լինելու նորմալ պետություն կառուցելու։
Եթե իրանք իմանան, որ իրանք հետևից գալու են եւ հաջորդ իշխանությանը իրանք շանս չունեն գնալ ծառայելու այդ նույն մեթոդներով, չեն անի։ Ես մարդիկ գիտեմ, որ սկզբունքային են գտնվում եւ այդ պատվերով գործ չեն վերցնում, իրանք դուրս են գալիս համակարգից։ Գիտեմ, ճանաչում եմ այդպիսի մարդկանց։ Բայց մեզ այդ բանը հալածում է, էլի ավետիք ջան, որ մենք հայ ենք, մենք քիչ ենք, բոլորս իրար ճանաչում։ Նիկոլ Աղբալյանը մայիսյան ապստամբությունից հետո ասում էր, որ չի կարելի գնդակահարել բանին, ապստամբներին, որովհետև հայ-հային չպետք է գնդակահարի ու պետության դեմ են դուրս եկել եւ այլն, բայց մենք պետքա ներողամիտ լինենք եւ այլն ու դրա արդյունքում Հայաստան Հանրապետությունը ջարդվեց։ Բայց ակնհայտ է, չէ՞ որ ասենք եթե մի քաղաքապետը թուրք էր։ Եթե ժողովրդավարություն էին խախտում։ Եթե մի հանցանքի մեղադրանքով մեկին ազատազրկում ես մինչև դատը, բայց նույնպիսի հանցանքի մեղադրանքով, այսինքն նույնպիսի արարքի համար ոչ միայն չես ազատազրկում, այլ նաև նույնիսկ մեղադրանք չես ներկայացնում, այսինքն քննություն չես նույնիսկ սկսում։ Ակնհայտ է, որ մենք ունենք պետության դեմ հանցագործություն։ Մենք ունենք քաղբանտարկյալների խնդիր, բայց ինչպես իմ գյումրեցի ընկեր Համբարձումեն Արթուրն է ասում, ունենք նաև քաղչաբանտարկյալների խնդիր։ Ունենք բռնության կոչեր ազգային ժողովի Ինչ քաղչաբանտարկել։ Այո, հենց այդ քաղաքական նկատառումներով չբանտարկել մի մարդու կամ չազատազրկել մի մարդու, որը կատարել է նույնպես այնպիսի արարք, որի համար այլ մարդու ազատազրկել ես։ Հիմա բռնության կոչեր են հնչում ազգային ժողովի անձնից իշխող ուժի ներկայացուցիչների ավարտվի մեր հաղորդումը։ Բայց սա կարևոր թեմա է։ Իհարկե, շատ կարևոր։ Մենք ունենք նույնպիսի արարք, որի համար ընդդիմության կամ իշխանության ներկայացուցիչ չհանդիսացող մարդուն բռնում ազատազրկում են, չգիտեմ, քանի ամսով, եւ նույնպիսի արարքի համար, ասենք իշխանության իշխանամերձին, նույնիսկ բաներ չեն կանչում։ Նիկոլ Փաշինյանն օրինակ բռնության կոչեր արել է, ասենք անձնական կյանքի գաղտնիք խախտել է, բռնվել է դրա վրա, բացահայտել է, բացահայտ կերպով է դա արել է, բացահայտ կերպով գերազանցել է իլիազությունը եւ ոչ միայն ինքը, հա, բայց դες ասենք, չգիտեմ, Լիդիան ինչ է արել, կամ Բագրատ Սրբազանը ինչ է արել, կամ Սարգսյան Արթուրը ինչ է արել, կամ Գալստյան ինչ էր, Դավիթ ինչ է արել, ես ինչ եմ արել, հա, բայց նման բաներ մենք ունենք քաղբանտարկյալների խնդիր, բայց ավելի մեծ է իրականում եւ դա է կոտրում հասարակության մեջ վստահությունը պետության եւ պետական ինստիտուտների նկատմամբ քաղբանտարկյալների խնդիրը։ Հիմա հարց. Ինչու մենք չունենք քաղբանտարկյալների ցուցակ։ Ոնց չունենք։ Ես հավաքում էի ցուցակ, քաղբանտարկյալների ցուցակ։ Ուրեմն 2018 թվականից հետո ես ահագին հավաքում եմ, հետո 20-ից հետո էլ, այսինքն բաժանեցի երկու մասի մինչև 2020-ը ու 2020-ից հետո այդ մի հատ շրջան սկսվեց, որ ասենք օրը տասնյակ քախ, ընդվեմ ոչ միայն քաղբանտարկել, այլ նաև քախ հալեցել։ Ինչ-որ պահից սկսեցի չթարմացնել այդ ցուցակը։ Որ ամսաթվով մնացել դա։ Կարծում եմ Տավուշի այդ պայքարի ժամանակվանն էլ է մեջը ու դրանից հետո կարող մեկ մոռանայի ավելացնել, ինչ-որ բան ավելացնել։ Մի խոսքով թարմացնելու կարիք կա, բայց այդ ուղղությամբ աշխատանքներ տարվում են, դա իսկապես թերություն, ասենք պետք է անձի վրա չլիներ, որ ասես նստեր աշխատել։ Հիմա կա այսպեսի խնդիր, ես քո հարցին պատասխանեմ, հա։ Կա այս խնդիրը։ Ում ենք համարում քաղբանտարկյալ եւ ինչ սկզբունքներով։ Ու շատ նման է այդ խնդիրը նրա, սերժականները չեն համարում քոչարյաններին, այո, հերոսը տեր չուներ, հա, այստեղ էլ քաղբանտարկյալը տեր չունի։ Ով տեր ունի նա քաղբանտարկյալ, հա, ով տեր չունի նա քաղբանտարկյալ։ Ավելին, այդտեղ կա նաև մանիպուլյացիա։ Մարդը գիտի, որ այս այդտեղից գալու են, վերակենում խոսում է, չգիտեմ ինչի մասին, ու ասում է, հա, տեսեք, ես խոսացի, ինձ եկան բռնեցին։ Բայց ես քեզ կարող եմ նաև ասել, որ բոլոր քաղչաբանտարկյալները տեր ունեն։ Իհարկե։ Այսօրվա իշխանությունը բոլոր քաղչաբանտարկյալների տերն է։ Հիշում եք դաշնակցության այդ Սիմոն Վերացյան կենտրոնի առաջ ազգային ժողովի падգամավորի ծեծի դեպքը, հա։
տասնյակներով այնտեղ ոստիկաններ էին ու իրենք այսօր քաղաքը բանտարկել են բոլորը քաղաքը բանտարկել են ակնհայտ կերպով ասենք մասնակցություն ազգային ժողովի պատգամավորի դեմ բռնության ակնհայտ է որ այդ բռնությունը տեղ ունում ակնհայտ է որ դա ապօրինություն է եւ ինչա տեղ ունում իրենք որևէ մեկը պատասխանատու չի գտնում հենց քաղաքական նկատառում է դեպքը հիշում որտեղ ազգային ժողովի պատգամավոր էր դա նկարվում է բայց ինչքան արդեն ծեծել որ այդպես էլ ես այդ դեպքը բերում եմ որպես նկարագրություն այս օրինակի հա բայց լիքը դեպքեր լավ ես ասեմ հիմնականում կա փաստահավաք բան որ նկարագրություն որ ասենք այդ դեպքերից հետո ով ինչ վնաս է կրել կա այդպիսի բան ինչո՞ւ մեկը կա որ ասենք հավաքել է այստեղ կա խնդիր հա քանի որ կա համոզմունք որ համոզմունք չես այսպես ֆատալիստական համոզմունք կա որ միևնույն է ինչ էլ անես չեն պատժելու չեն ընկնում դրա հետևից բայց օրինակ հիշում եք այն լրագրողին ծեծող ոստիկանը որի հիմա մեղադրանքի տակ է հա կամերայով նկարում էր տամ ինչի մեղադրանքի տակ է որտեղ մարդիկ հետամուտ եղան գնացին գտան դրա հետևից գնացին գտան մեղադրանք ներկայացրին եւ համոզված եմ որ նույնիսկ ինչ որ քաղաքական ռեյտինգի դիվիդենդների հետևից կընկնեն բան կանեն ինչ որ ֆիկտիվ ինչ որ մի դատավճիռ կկայացնեն բայց այո դա պետք է արվի չի արվում համոզված եմ որ չի արվում մարդիկ անցած տարի հունիսին ազգային ժողովի մոտ որ վնասվածքներ ստացան մեկի ձեռք կտրեց բան եւ այլն այո ձեռք կտրեց բան եւ այլն բայց այսօր այդ մարդիկ են մեղադրյալ ոչ թե այն ոստիկանները որոնք օրենքով չնախատեսված միջոցներ են կիրառում խաղաղ ընդվորում խաղաղ հավաքը ցրելու համար ու այդ ոստիկանները քաղաք չբանտարկել են ել չասած որ հենց այդ պահին իրանց ապօրինի գործողությունները ազգային ժողովում բան էին անում արդարացվում էին հիմա ես որպես հասարակ քաղաքացի խոսեմ էլի հիմա պարզա որ կան թայֆաներ որ ասենք կան կուսակցություններ խմբավորումներ քաղաքական եւ այլն ու իրանց միջից ինչ որ մեկին երբ որ ասենք ուզում են բանտարկեն կամ ինչ անեն եւ այլն ինքը ասում է որ ես բան եմ իրանք աջակցում են այդ մարդուն որ ինքը դառնա քաղբանտարկել սա բնական է չէ հիմա քաղբանտարկյալների հիմնական բանը արևմուտքն է քանի որ ընդդիմության մեծ մասը ռուսամետ է այդ արևմուտքը թույլ է տալիս երբեք բաների չի գնում էլի չի ճանաչում քաղբանտարկել ի տարբերություն նախորդ շրջանի երբ որ իրենք համարում էին որ իշխանությունը ռուսամետ է եւ պետքա աջակցել ճանաչել քաղբանտարկել այսօր իրանք չեն ճանաչում քանի որ կարծում են կամ իրենց փորձում են համոզել որ իշխանությունը հակառուսական է հիմա ավետիք ջան ես համաձայն եմ քեզ ես համաձայն չեմ իշխանությունը հակառուսական կարծում ես իշխանությունը հակառուսական լավ մի վարքան էլի հա իհարկե ոչ լավ եկեք բայց այնց անենք որ ավարտվի մեր հավատը հիմա բայց մենք մեր մեջ չունենք հեղինակություններ կամ քիչ են այդ հեղինակությունները որոնք չեն զբաղվում իրենք այդ բանը որ իրենք որ իրենց հավատանք որ ինքը ճանաչում է մարդուն քաղբանտարկել ու մարդը իրոք քաղբանտարկել է ինչ որ մարդիկ կան որոնց ասենք ես շատ ուշադիր կարդում եմ եւ այլն բայց սովորաբար այդ մարդիկ փողով են ինչ որ բաներ անում իրենց բանը նախորդ գործողությունները նախորդ տարածները կամ իրենք նոր են ճանապարհ ընկել դրտի հասնեն դրան եւ այլն ու օրինակ ես ուզում եմ ընդգծեմ Ավետիք Իշխանյանի լուսահոգի Ավետիք Իշխանյանին որ ես շատ ուշադիր կարդում եմ իր գրածները որտեղ ինքը շատ օբյեկտիվ էր նաև վստահելի էր եւ ինքը ուղենիշ էր ուղղություն ցույց տվող էր իսկ ասենք ինչ որ մեկը որ ասենք բլոգերությամբ է զբաղվում ակնհայտ ասենք գործակալ է կամ չգիտեմ ինչա փող է ստանում կոնկրետ փողը տալիս են խոսում է փողը չեն տալի չի խոսում ինքը որ ասում է որ ես ինչա քաղբանտարկել է ես չեմ հավատում զուտ այդտեղ վստահության բան կա ընդ որում մարդկանց թվում է որ թե իրենք ունեն ասենք 100,000 դիտում չգիտեմ 1 միլիոն դիտում եւ այլն իրենք արդեն հեղինակություն բայց հեղինակություն դա չի այսինքն հայհոյանքով չգիտեմ ինչով մեր մարմնով ես ինչով դիտումների հասնելը դա դեռ հեղինակություն չի իհարկե եւ օրինակ ես ասենք երբ որ ինչ մեկին ասում են քաղբանտարկել եւ շատ ուշադիր եմ դրա հանդեպ
որովհետև ես հասկանում եմ, որ ծուղակները շատ չեն։ Մարդը հասկանում է, որ քրեական գործը հասել է նրան, որ իրեն պետք է գնկալանավոր է, ինքը ինչ-որ բաներ է խոսում, ինչ-որ բաներ է անում եւ այլն, որ հետո դրանք է քաղաքական աստղ։ Լավ, կարանք օրինակ ինչ որ օրինակի վրա խոսանք, այս Նիկորի արած այս տարիների ընթացքում այս քաղաքալացիալ քաղբանտարկյալ համարվողներից որն եք կարծում, որ քաղբանտարկյալ չի։ Որ քաղբանտարկյալ չի։ Ես Նիկոլի ուրիշ արածի վրա կենտրոննայի։ Այն ամեն ինչի, ինչը որ վերել է մեզ այս վիճակին, Ես օրինակներ որ հեղինակություն չկա։ Քաղբանտարկյալը թե կա։ Այ, ավելի կարևոր է այն, որ հեղինակություններ կան։ մեր խնդիրը այն է, որ հեղինակություն չկա։ Հիմա օրինակ Ես մենք ասում խոսում ենք, օրինակը բերեցիք Հելսինկյան կոմիտեն ճիշտ է այս պահին չի գործում, հուսով եմ ինչ-որ պահ կգործի, բայց կա քաղաքական իրավունքների հայկական կենտրոնը, որը շատ հետաքրքիր գործ է անում, նույնիսկ Վենետիկի հանձնաժողովից բանը կարծիք է ստացել այդ բանի հավաքներին, այսինքն իրանք մասնագիտական գործ են անում, այսինքն մենք ունենք այդ կառույցը, եկեք մենք ոնց որ օգնենք իրանց հանրությանը, որպեսզի իրանց ճանաչեն ու մանավանդ որ որևէ կուսակցական քաղաքական պատկանելիություն չունի։ Կներես Գևորգ բանը իր ուզում ասի։ Իհարկե դա կա, ես շատ ուշադիր նայում եմ իրենց այգույսները, շատ մանրամասն եւ այլն, բայց միևնույնն է պիտի ժամանակ անցնի։ Այսինքն վստահություն չկա հեղինակություն հաստատվի, այո, ու մեր հիմնական իրականում միշտ հեղափոխությունները ոչնչացնում են հեղինակությունները, որովհետև այդ հեղինակությունները իրենք ունենում են միշտ խնդիր այդ հին արժեքների հետ, հին եսիմինչերի հետ եւ այլն, ու մենք հիմա գտնվում ենք հեղինակությունների ոչնչացված հեղինակությունների փուլում, երբ որ օբյեկտիվ պայմաններով այդ խորհրդային սերունդը այլևս չկա, խորհրդային հեղինակություններ չկան, Նիկիտա Սիմոնյանը անցած վերջիններ եղել, այդպիսի մարդիկ էլ չկան, որ ասենք լեգենդար եւ այլն։ Մենք ձևավորել ենք այս ազատ բան, որ ում մասին ինչ ուզե գրել ենք եւ այլն, այդ կա, որ մենք փոքր ենք իրար մասին ամեն ինչ գիտենք, մեկը մեկին բարեկամ է, մեկը մեկին եսի ինչա եւ այլն, այդ էլ մյուս կողմից, որ ասենք չեն հիշում, չէ՞, ասենք Տոլստոյը չգիտեմ ինչ էր, բայց մենք ասենք մինչև հիմա հիշում ենք, որ Թոմոյանը ախպեր ուներ, չգիտեմ ով ինչ ուներ եւ այլն, դա այդ գյուղերում պահպանվում է։ Եվ նաեւ այնա, որ այդ բարոյականությունը հետևող մարդիկ չեն եղել, ու պետությունը անտեսել է, հատուկ ոչնչացրել է այդ խավին, այսինքն թույլ չի տվել, որ մտավորական ձևավորվի եւ խավը եւ ինստիտուտները անկախ եկամուտի աղբյուր ունենա։ Դա ոչնչացվել է հետևողականին, թողել են որ գնան ասենք Չոքեն Ծառուկյանի առաջ փող խնդրեն, Չոքեն եսի ինչի առաջ, եսի ինչան եւ այլն, եւ արդյունքում ձևավորվել է չոքած մտավորականությունը, որ հիմա գոյություն ունի։ Պետությունը ինքը պիտի այդ բանը տա, փողի աղբյուրը տա։ Փող պիտի ունենա մտավորականությունը, որ անկախ իրենց գա։ Պետությունը 30 տարի հետևողականորեն դա ոչնչացրել է։ Իսկ սովետի ժամանակ դա կար։ Էլի ասենք, չգիտեմ ինչ կար, ես իմ Գևորգ Էմինը, ես իմ խնդիր ուներ, ես իմ հետ եւ այլն, բայց Գևորգ Էմինը ուներ եկամուտի աղբյուր։ Եթե իրեն դու թողայր, որ ինքը սովամահ լիներ, ինքը ուրիշ ձևի կպահեր իրեն։ Հիմա մեր խնդիրն է այդ մեխանիզմները ձևավորելը։ Հիմա ինչ վերաբերում է քաղբանտարկյալներին։ Օրինակ կա Տարոն Մարգարյան, չէ՞, ՀՀԿ 3-րդ մարտն է, չգիտեմ 5-րդ։ Ինքը ընդհանրապես քաղաքական գործիչ չի, որ ելուր մնաց քաղբանտարկյալ է։ Պարտադիր չի քաղաքական գործիչ։ Մարդուն գալիս են ձերբակալելու ազգային ժողովից։ Մի վարքյան։ Ի սկզբանե արդեն սահմանման մեջ խնդիր կա։ Մարդուն գալիս են ձերբակալելու, քաղբանտարկյալն է, ում ձերբակալում հալածում են իր քաղաքական հայացքների, քաղաքական գործունեության համար։ Հիմա օրինակ ես կասկածում եմ Տարոն Մարգարյանին ուզում են ձերբակալեն, մեկ, երկրորդ ուզում են ձերբակալեն քաղաքական բաներով, դրդապատճառներով, երրորդ, որտեվ Երևանում ով որ ասենք ինչ կտուր է փոխել, գարաժը սարքել եւ այլն, տալ այդ մարդուն անձամբ փող է տվել։ Այս ասենք, չգիտեմ, 300,000 մարդ իրեն փող է տվել։ Հիմա մի հատ հարց։ Երկրորդը, ինքը ազատության մեջ է, որտեվ ինքը կիսվում է, բարիշում է եւ այլն եւ այլն, պարզա որ ՀՀԿ-ն պիտի քաղաքականացնի, ասեն որ ինքը անկախության մարտիկ է, վերջին նժդեհականն է, չգիտեմ ինչն է եւ այլն, դրա համար իրան պաշտպանում ենք։
չէ։ Ես չեմ հավատում այդ կրկեսին, Հովանես ջան, չեմ հավատում, դա կրկես է։ Նույն բանը։ Ու երբեք իրանք չեն ունենալու այդ ներքին ազնվությունը, որ հասկացա, ես քեզ հասկացա։ Հիմա նույն բանը, նույն գործողությունը իշխանության ներկայացուցիչը կատարել է եւ նույն հոդվածով ինքը անցնում է դատարաններում եւ քննչականներում եւ այլն հակակոռուպցիոններում։ Մասնավորապես Խաչատուր Սուքիասյանը, որը սահմանադրությունը խախտելով դարձել է պատգամավոր, հետքի հրապարակումը այդ Սիլպլազայի շենքի գնելու կոպեկները, որը արել է, այդ գործը, որ դատախազություն մտցնում հանում են, զուտ Խաչատուր Սուքիասյանը։ Հիմա եթե այդ իշխանության ներկայացուցիչների մեջ կան մարդիկ, որոնք արտօրինալ չքաղբանտարկյալ են, եւ այլ կուսակցությունների մեջ կան մարդիկ, որոնց այդ նույն արարքի համար հալածում, ապա նրանք դառնում են գնալս քաղբանտարկյալ, նրանք արել են այդ հանցանքը, թե չեն արել, որովհետեւ այստեղ կա կամայականություն։ Ուրեմն Հայաստանում ես դու որոշում դատես։ Այսինքն Նիկոլ Փաշինյանն է որոշում ով պետքա դատվի, ով չէ։ Եթե որոշումը սա հիմա overbandում, իրանք բոլորը քաղբանտարկյալներ են։ Բոլորը։ Այդպես մարդ չկա։ Այո, այն պահից սկսած, երբ որ Նիկոլ Փաշինյանը դատավորները Հայաստանում, Հայաստանի Հանրապետությունում, ով որ երբևէ նստել է, մենք իրենց բոլորին կարանք ճանաչենք քաղբանտարկյալ, որտեվ միշտ կարամ գտնեմ ինչ որ մեկին, որը իր իշխանավոր եղբոր, հոր, չգիտեմ, քեռո, տղու, չգիտեմ, ինչի համար չի նստել, չէ, քաղաքական այդ նույն բանի համար իշխանականը չի նստել, այստեղ կարևոր բան կա, Տարոն Մարգարյանի պարագայում նրա քաղաքական գործունեության համար է Որն է քաղաքական գործունեությունը, Հովանես։ Կուսակցական հանրապետական կուսակցությունից, հանրապետական կուսակցության քաղաքական գործունեությունը ի՞նչ է նշանակում, ասենք Երևանի կառավարիչը, որ կռիչ սարքելու համար փող է վերցրել, շինթույլտվության համար թույլատվություն է տվել, փողոց անվանակոչելու համար փող է վերցրել։ Դրա համար ինչ քաղաքական գործունեություն է։ Չէ, մենք մի վարքյան, այդ դու ասում ես կատարած գործողությունը։ Մենք խոսում էինք նրա գործունեության մասին, քաղաքական Երևանի քաղաքապետը կուսակցական է, կուսակցության անդամ է, քաղաքական գործունեությունը ո՞նց է, կուսակցության անդամ է մարդը, իր գործունեություն։ Այս քո ասած քաղաքականության կապ չունի, չնայած էլի ունի, բայց կուսակցական լինելը արդեն քաղաքական գործունեություն է։ Հիմա դրա համար, եթե լիներ ինչ որ վստահելի մարդ որ ինձ ասեր գիտես Գևորգ ջան դու չես սիրում Տարոնին բայց ինքը քաղբանտարկել է հավատա ինձ դու կարաս այդ վստահելի մարդը չունենաս դու ուղակի բացես ասես ԵԽԽՎ-ի մի վարքյան կարաս բացես ԵԽԽՎ-ի բան 1900 բանաձևը այնտեղ 5 կետերով ասենք տալիս է քեզ քաղբանտարկյալ երբ որ տարում որոշես արդյոք համապատասխանում է այս սահմանումներին թե ոչ երբ որ սահմանումներ ունի դու ըստ սահմանումների ես որոշում որն է սահմանումը ասա դե բացեք այդ 5 կետերը կարդանք հազար Հովը ջան արագ խոսալով չէ՞ հիմա չէ հիմա արագ եմ խոսում չընդհատեք որովհետև հաճախ եք ընդհատում հենց խոսում եմ հիմա արագ ասում եմ որ չհասցնեք ընդհատեք հիմա քաղբանտարկյալը տերմին է որը ունի սահմանումներ որ ասում ես որն է սահմանումը այդ 5 կետերը անգիր պարտադիր չի անել ամեն անգամ կարաս բացես կարդաս նայես արդյոք համապատասխանում է թե ոչ հեղինակություն ասվածը որն է հեղինակություն ասվածը այն է որը գիտի այդ սահմանումները եւ ինչպես ասեցի անաչառ սկզբունքային է եւ այլն Հիմա այս շահ չունի դրանից շահ չունի եւ շահ չունի դրանից հիմա երբ որ մարդը ասենք ասում է Տարոն Մարգարյան SSS կետերով համապատասխանում է կամ Արմեն Աշոտյանը կամ այն մնացած բոլոր կամ հանրապետական կամ Արմեն Աշոտյանի վերաբերյալ ես իրանք բոլորը քաղբանտարկյալ են եղել տեսեք երբ որ սկսվեց քաղբանտարկյալների թեմաները առաջին քաղբանտարկյալներից մեկը եղել է Ռոբերտ Քոչարյանը Խաչատուրովը Սեյրան Օհանյան եւ այլն բայց մարդիկ այդ բանի էյֆորիայի այդ 80%-ի ժամանակ ԿՊ-ի Քոչարյանին քաղբանտարկյալ չէին ասում իսկ ով ասում էր հալածվում է ես հիշում եմ առաջին ասողներից մեկը Արգիշտիկ Իվիրյանն էր ու նրան ասել Քոչարյանական մի քիչ շատ աբսուրդ կլիներ էլի բայց ինքը հստակ ասեց Քոչարյանը քաղբանտարկյալ որովհետեւ ինքը գտնվում էր կալանավորված բայց հիմա ինքը Քոչարյանական չի ով Քոչարյանական չէ Արգիշտիկ Իվիրյանը չեմ կարծում չգիտեմ դժվար բայց ամեն դեպքում նույնն էլ բանը Ավետիքն էլ Իշխանյանն ասում էր որ Քոչարյանը չի կապտում ոնց Ավետիքն էլ Իշխանյանն ասում էր որ Քոչարյանը քաղբանտարկյալ բայց մարդիկ քանի որ ունեին ճաշակ Քոչարյանի հանդեպ ատելություն եւ այլն բան ասում էին ես ինչա խոսում ես սրանց դրա համար պետք է դրա համար ես ինչ եմ ասում հեղինակություն որովհետեւ
ինստիտուտներ Հայաստանում չկան։ Եթե լիներ, ասենք քաղաքական իրավունքների եւ ազատությունների, չգիտեմ ինչ, որը ոչ թե գրանտով աշխատեր, այլ ինքը ունենար, ասենք 50 տարվա, դե ավետիքի դեպքում այլ էր, որտեվ ես իրան ճանաչում եմ շատ վաղ տարիքից։ Հայֆայականություն էր ձևավորել, բայց այստեղ մենք կարևոր ես մի հատ բան ասեմ։ Ես երբ որ խոսում ենք այդ բանի մասին, ազնվության մասին, ես հիշում եմ, որ Ռաֆայել Իշխանյանը, քո պապիկը, ասաց, որ այդ բան եղավ, որ Դաշտային Ղարաբաղը հայաթափվում է եւ այլն, ու ինքը, որը Ղարաբաղ կոմիտեի, չգիտեմ, հոգևոր հայրներ, գաղափարախոսներ, չգիտեմ ինչներ եւ այլն, աներներ եւ այլն, ասաց Ղարաբաղ կոմիտեի անդամները պիտի ինքնասպան լինեն։ Այդ ես դա չգիտեի, բայց ինչի չեղան։ Չգիտեմ ինչի չեղան, չգիտեմ ինչ, բայց ես դա հիշում եմ։ Այսինքն այդտեղ որ ասենք իրա փեսանա իրա չգիտեմ ինչն է, բայց ինքը այնքան օբյեկտիվ մարդ է, որ ասում է որ սրանից հետո որ Դաշտային Ղարաբաղը դատարկվում է հայերից, դուք պետք է ինքնասպան լինեք։ Հիմա դու պատկերացնում ես այդպեսի բան։ Ինչ որտեղ գրված է, թե այդպես բան խոսակցությունների մեջ է։ Չէ, հայրս այս վերջերս գրել էր որ Ռաֆայել Իշխանյանը ասաց որ պետք է ինքնասպան լինեն, բայց չէր գրել ինչ կոնտեքստի մեջ էլի։ Բայց ես հիշում եմ այդ կոնտեքստը, որտեվ դա հետո երկար քննարկվել է, որ սա նրա համար է, որ եւ այլն։ Ես իհարկե շատ բան այդ ժամանակ դες կարող չեմ մանրամասնություններ բան չեմ, բայց այդ թեման ես շատ լավ հիշում եմ։ Հիմա դու տես բան պատկերացնում ես։ Պատկերացնում ես, ասենք Ռոբերտ Քոչյանի իր ազգակային ասի գնենք դասպանել։ Մենք քաղաքատակյանից ենք խոսում, ուղղակի չի հասցնում էլի։ Ո ջան, իրականում կա օբյեկտիվ մի բան, որը մեզից բարձր է։ Եթե մենք ուզում ենք լինենք ազգ, լինենք ժողովուրդ եւ այլն, մենք դա պիտի ընդունենք։ Հարց չկա, ասում եմ, օբյեկտիվ է Տարոն Մարկարյանին կոչել քաղբանտոտ։ Ես կարծեմ, որ շատ խնդալու է Տարոն Մարկարյանը։ Դե կարա խնդալու լինի, բայց օբյեկտիվ է։ Մանավանդ օբյեկտիվը շատ հաճախ խնդալու է։ Չէ, այ բանտարկյալ չէ, որը քաղաքալացիան կալոս։ Հիմա հարցն է, որ որտեղ կան նախ քաղաքալացիաներ էլ լիքը։ Ես վստահ եմ եւ լուրեր կան եւ այլն, որ Ավինյանը եւ Տարոն Մարկարյանը լավ էլ ընդհանրություններն են։ Կարող է հենց դրա համար նստած չի։ Հիմա բայց ես սարքում չէ, բայց ով է սարքում։ Դե ես չգիտեմ, չեմ օրինակ շատ խորացանք Տարոն Մարկարյանի վրա։ Ես այդ կերպարի վրա ուղղակի որ ասացիր գործ կա, որ գործ են սարքել եւ այլն բան դրա համար։ Դա մեր քաղաքական դաշտ։ Որ ասացիր գործ են սարքել, ես այդ ուղղությամբ գնացի, ես տեղյակել չեմ ինչ գործ կա։ Այդ ուղղությամբ գնացի, որ ենթադրենք, եթե գործ կա իրա վրա եւ բան, ապա քաղաքական ուներ մուտքեր, որտեղ որ գալիս են ինտուիտիվություն են ուզում։ Լավ, հիմա տան Մարկարյանը քաղաքաբանտարկյալ չի, որովհետեւ բանտարկված չի, լավ։ Այս հարցը կարանք փակենք, հա։ Բայց ուզում եմ ասեմ, եթե Տարոն Մարկարյանը ինքը բանտարկվի այդ գործի համար, որը որ ասում ես եւ այլն բանման, այո կլինի քաղաքաբանտարկյալ։ Իրականում քաղաքաբանտարկյալների համար էլ որ Տարոնին բանտարկել ինքը լինել է քաղաքաբանտարկյալ։ Այս պայմաններում Նիկոլ Փաշինյանի պայմաններում Նիկոլ Փաշինյանի պայմաններում, այսինքն եթե դու իրանց այդ գործարքի չես գնում ու քեզ բանտարկում են, հա, քո ստացվում է որ քաղաքական նպատակներով են բանտարկում, գնալը կայո ստացվում է քաղաքաբանտարկել։ Ես համաձայն չեմ։ Դե հիմա համաձայն ուրեմն պետք է խոսել արևմուտքի հետ, ասել փոխել ձեր սահմանումները։ Ուրեմն այս ձեր վիճաբանությունը կտրեմ էլի բաներ, որոնք դու բոլոր վիճաբանությունները զբս կտրեք, հա, գործա կունի բան, որ արդարադատությունը ամբողջական բանի համար, հաղթանակի համար կարող գնում է հանցագործների հետ բանի այսպես առևտրի եւ ասում է որ եթե դու ասենք երկրորդ մասն ես եղել հանցավոր կազմակերպության մեջ ու գրում ես առաջին դեմքի մասին քո բանը հանձնում ես այդ ամբողջ մեխանիզմը հանձնում ես քեզ հասնում է չգիտեմ ինչքան կհասնի շատ ավելի քիչ այս պրակտիկան օրինակ արևմուտքում շատ ընդունված պրակտիկա է Ամերիկայում մասնավորապես եթե հանցավոր կազմակերպության
Մաֆիայի կոնսիլերին հանձնեցավ մաֆիան, իրեն ավելի քիչ կտան կոպիտ, ասած կարող է գնա վկաների պաշտպանության ծրագրով փախցնել ինչ-որ միտեղ Օրեգոնում պահեն, մաֆիայի ղեկավարը Ջորջան, մաֆիան հանցավոր խումբ է, մենք խոսում ենք քաղաքական հայացքների համար, մարդկանց հալածելու, կամայական որոշումներ կատարելու քաղաքական հայացքների համար, մենք չենք խոսում նրա մասին, որ պետությունը չպետք է հանցագործներին բռնի, հասկանում եք Շիլա շփոթ եք դու։ Ես ավելին ասեմ, մարդիկ կան Հայաստան, որոնք նույնիսկ քաղբանտարկյալի տերմինն է ինձ համար նեղ, իրանց բնորոշելու համար։ Օրինակ Սամվել Կարապետյանին նստացնելը, սա քաղաքակրթական բանտարկյալի թեմա է, որովհետև ինքը նույնիսկ քաղաքական հայացք չի արտահայտել, քաղաքական գործը, ասել է ես իմ կրոնական կազմակերպությունը, որին պատկանում եմ, պետքա պաշտպանեմ, ոնց որ մարդ ասի, ես իմ երեխային պետքա պաշտպանեմ, տանես նստեցնես։ Հասկանում ես, նույնիսկ այս քաղբանտարկյալ տերմինը չի բավարարում նկարագրելու համար, թե ինչ սուրբ բանտարկյալ, ասում քաղաքակրթական բանտարկյալ տերմին եմ ճարել, կամ մշակութային բանտարկյալ։ Իրականում ընտրովի արդարադատությունը, ես Գևորգի նախորդ ասածներից մեկին համաձայն եմ, ընտրովի արդարադատությունը, երբ կան իմ մեջ բերած տերմինով քաղճբանտարկյալներ, մնացած բոլորին դարձնում է քաղբանտարկյալ։ Ես ավելին ասեմ, քաղբանտարկյալ լինելը ընդհանրապես ձևակերպումով հիմնավորելը ենթադրում է մի բան, որ չկա ընտրովի արդարադատություն։ Չկա այնպիսի բան, որ զանգով կամ SMS-ով արդարադատություն, այլ կա արդարադատության ինստիտուտ, որում քաղաքական հայացքների համար հալածում կամ բանտարկվում են ինչ-որ մարդիկ, բայց դե այդ ինստիտուտը չկա, այսինքն կա ընտրովի արդարադատություն կամ ընտրովի հետապնդում, ապա մնացած բոլոր հետապնդվողները դառնում են քաղաքալացյան կամ քաղբանտարկյալ։ Ես ավելի ծայրահեղացնեմ միտքը, երբ որ Արսեն Թորոսյանը իր դեմ դատարանը վճիռ կայացրեց զպարտության համար, որ նա ու մինչև հիմա չի կատարել։ Չէ, իմիջայլոց այդ կատարելու մասին կասեմ, բայց ինքը դուրս եկավ լայվ եւ ասաց, որ ես չեմ կատարելու դատարանի վճիռը, այդ ժամանակ առողջապահության նախարար էր, այդ ժամանակ բոլոր բանտարկյալները պետք է ասեին հոփելը մի հատ մեզ ազատեք բանտից, որտեղ Հայաստանում պետական պաշտ, բայց ինքը այնքան մանր է, որ կատարել է, ու ես դա իմացել եմ շատ ավելի ուշ, երբ լրագրողներից մեկը ինձ ասաց, իմացի, որ ազգում ունենց մի հատ տեղ, որ չերևա փոքրիկ, այտենց, այսինքն նույնիսկ մի հատ արդեն սխալ արել է, որ ասել է չեմ կատարել, մի հատ սխալ արել է, որ գնաց է կատարել, էլի այտենց մանր տեղ ներողություն է, խնդրեմ մարդ չտեսնի, էլի հանկարծ յախք։ Բայց այդ հայտարարությունը ինքնին իրականում բերում է ցույց է տալիս մեր այո, թե ովքեր եկան իշխանության։ Այդ խաղով որ գնում ես, թե տենց քաղաքականով գնում ես, օրինակ Անդրանիկ Մարգարյանը թաղված է Պանթեոնում։ Քաղ հանգուցյալ է ինքը։ Ոնտերինգը բան չներ այդ բահին իրավիճակ այդպես չներ տենց կարաս ասած մի հատ է քաղ սպարապետում ենք դե այդ ամեն ինչը այդպես է որտեվ մենք այդպիսի ժողովուրդ ենք այդ ամբողջ հարցը որը պետք է վերափոխել կդզվենք այո ուրեմն այս հուսադրող նոտայով բայց այս պահը իհարկե մեր հաղորդման ամենակուրիոզ կետերից է որ մենք ասենք 2 ժամ խոսում ենք անլուծելի խնդիրների մասին վերջում ասում ենք որ այո բայց լավ կլինի ուրեմն այս օպտիմիստական նոտայով ավարտենք մեր հաղորդումը շնորհակալություն որ եթե այսքան երկար դիտել եք մեզ հասել եք այս կետին Մենք սկզբից պիտի ասենք, որ կարակ այս հատվածը չնայեք և կարող է time կոդեր դնես բանի վրա, ճիշտը time կոդեր դնել կլինի տեսանյութի վրա և կդարնաս քաղ աշխատող քաղ լրագրող քաղ մոնտաժող լավ ես ուրախ նոտայի վրա ավարտենք մեր հաղորդումը հիշեցնեմ որ դուք դիտում եք խորագիրը կհանդիպենք մյուս շաբաթ շնորհակալություն